Բարև ձեզ, այսօր մեր խոսակցությունը Վալերի Խաչատրյանի հետ է։ Վալերի Խաչատրյանը Գյուլիստան գյուղից է, Շահումյանի շրջանի Գյուլիստան գյուղից։ Նա ավարտել է Երևանի մանկավարժական ինստիտուտի պատմաաշխարհագրական բաժինը, մինչև 17 տարեկան ապրել է գյուղում, միջնակարգ դպրոցից հետո տեղափոխվել է սովորելու, դրանից հետո երկար տարիներ աշխատել է Աբովյան քաղաքի դպրոցում որպես ուսուցիչ, հետո ուսմասվար, պատմագետ է, պատմաբան։ Սկսենք խոսակցությունը։ Ընկեր Խաչատրյան, ավարտել եք պատմաաշխարհագրական բաժինը և պատմաբան եք, Գյուլիստան գյուղում ինչ կասեք, ինչ որ ուսումնասիրություններ դուք կատարել եք այդ տեսակետից։ Բարև Արթուրյան, նախ ընկերներին էլ բարևենք, հետո անցնենք զրույցի։ Նախ ասեմ, որ ձեր այս միջոցառումը, նախաձեռնությունը ինձ անչափ ուրախացրել է, որովհետև երկար ժամանակ ես սպասում էի, որ ինչու չեն մեր շրջանի նպատակների վերջապես ցավի մասին խոսում, շատ խոսում, դուք եկաք վերացնելով այդ բացը։ Ես անչափ ուրախ եմ և շնորհակալություն եմ հայտնում քեզնից։ Տարիներ առաջ էր ձեր ընդամենը ես դպրոցական էի, իմ մտքով միշտ անցնում էր, նախ ես իմանալ, թե մենք քանի տարեկան ենք, այսինքն մենք, այսինքն հայերս այդ շրջանը, ոչ միայն գյուղում, այլ ամբողջ շրջանը, որ նախկին պատմական Գյուլիստան Մելիքությունն է։ Իհարկե դպրոցական իմ գիտելիքները չէր բավարարի ստուգելու, թե ինչքան է, որքան էլ փորձեցի աղբյուրներ գտնել, չգտա։ Վերջապես մտածեցի, որ մենք ունենք գերեզմաններ մեր շրջապատում, որոնց վրա արձանագրություններ կան։ Ճիշտ է, այդ արձանագրությունները 400 տարուց ավել հետ ետ չէին գնում, բայց ես համոզված էի, որ մեր գյուղի և ընդհանրապես Գյուլիստանի, ես որ Գյուլիստան եմ ասում, նկատի ունեմ ողջ շրջանը և բանից ամբողջ Մելիքությունը, ամբողջ շրջան, Գետաշենից մինչև Թրղի գետը, այդ տարածքը ես Գյուլիստան եմ համարում, պատմական Գյուլիստանն է դա։ Ես գիտեմ, որ մեր պատմության ուսուցիչը ասել էր, որ մենք շատ հնաբնակ ենք, տեղացի ենք, բայց պարբերաբար ես լսում էի, որ թուրքերը դրա հետ համամիտ չեն, պնդում եմ, որ մենք երկվորներ ենք։ Ահա այդ ժամանակ էլ որոշեցի ինքս իմ մեթոդներով իմանալ, համոզվել։ Եվ ես դիմեցի մի շատ ինձ անծանոթ մեթոդի, որ հետագայում պարզվեց, որ ես ճիշտ եմ կողմնորոշվել։ Այսինքն մեր շրջապատում եղած գերեզմանների միջոցով որոշեցի մեր գյուղի, այսինքն բնակչության այդտեղ լինելու տարիքը։ Նա հաշվարկարեցի աշկաչակով իհարկե ամեն ինչ, բայց դրանք բավական ստույգ են դառնում։ Գերեզմանների մեծությունը, գերեզմանների, մենք մի հսկա գերեզման ունենք, որի միայն 1/10 մասն է այդ վերջին 300-400 տարվա արձանագրությունները, որ ասում եմ, վերջին 1/10 մասն է կազմում դա ամենը։ Եվ ես դրանով հաշվարկեցի, որ մեր գյուղում առնվազն 3000 տարի, այդպես ասում եմ, առնվազն 3000 տարի այդտեղ բնակչություն է եղել, և դրանք միշտ էլ եղել են հայեր, որովհետև մենք միջին մասում, այդ հսկա գերեզմանի միջին մասում ունենք խաչքարեր առանց գրի, որոնք վկայում են, որ շատ հին են, և բանը Քրիստոսի ժամանակներից ենք, հետ քրիստոնյական են, բայց դրանից առաջ դեռ գերեզմաններ շատ կան առանց խաչքարերի։ Եվ ես դրանով ենթադրեցի, եզրակացրեցի, որ մեր գյուղի տարիքը 3000 և ավել տարեկան է։ Հետագայում, երբ որ ես արդեն պատմաբան դարձա և առաջություն ունեցա ավելի մեծ գիտակ պատմաբանների հետ, խորհուրդ հարցրեցի, նշեցի, որ շատ ճիշտ ես բանարել մեթոդը ընտրել, նման մեթոդը ընդունված ընդհանրապես պատմագիտության մեջ, և ես իհարկե ուրախացա, հիմա էլ համոզված եմ, որ մեր Գյուլիստանում
Գյուլիստանի տարածքում ես նշեցի, չէ, գետաշենից մինչև Թարթար գետը, Թրղի գետը, Գյուլիստան եմ ես համարում. Այդ տարածքը բնակեցված է եղել 3-4000 տարի առաջ, եւ միշտ էլ եղել են հայեր այդտեղ։ Առանձին տարած ժամանակաշրջաններում պարսիկները, թուրքերը ճիշտ է տիրապետել են այդ տարածքներին, բայց այդ մեր մելիքության ժամանակաշրջանում հատկապես միակ հայկական տարածքն է եղել, որ ինչ որ չափով պահպանել է ինքնիշխանությունը։ Ընկեր Խաչատրյան, իսկ մելիքները, որ ասում եք, իրանք որ թվին են տեղափոխվել այդտեղ, իրանք Նուխի գավառից են, չէ՞ եկել ոնց որ։ Մելիքները այդտեղ բանի շատ վաղ ժամանակներից են, Նուխի գավառից, այդ Նիզ գյուղից, 1603 թվականներին տեղափոխվել են վերջին մելիքների, Մելիք Բեգլարյանների տոհմը։ Դրանք են, իսկ դրանցից առաջ էլի են եղել մելիքներ, իհարկե այդ ինքնիշխանությունը պարսիկներն էին տալիս, միշտ թուրքերը գալիս զրկում էին այդ ինքնիշխանությունից, եւ դա շատ է եղել, եւ մեր այդ գաղտն էլ, որ դուք նշեցիք մեր առանձին զրույցի ժամանակ, գաղթը ոչ թե մի հատ է եղել, ես նշեցի, որ մի քանի անգամ է եղել գաղթը, եւ դա ուրեմն այդ գաղթը ամեն թուրքերի տիրապետության տակ ընկնելուց մի նոր գաղթ է սկսվել։ Մեկը, բայց ամենաուժեղը, ամենամեծ գաղթը եղել է, երբ դավաճանություն եղավ, ներսի դավաճանություն եղավ, եւ երբ դեպի Վրաստան գնացին եւ տեղավորվեցին, իսկ գաղթերը ընդհանրապես եղել են եւ դեպի Վրաստան, եւ դեպի Ռուսաստան։ Ընդհանրապես Գյուլիստանի մելիքությունները միշտ էլ ռուսական, Իսրայել օրոց սկսած ռուսական կողմնորոշում են ունեցել, եթե տարբեր մելիքներ պարսկական եւ նույնիսկ թուրքական կողմնորոշում են փորձել ունենալ, այսինքն ժողովրդին ազատագրելու համար նման գաղափարներ եղել են, բայց Գյուլիստանի մելիքները միշտ էլ ռուսական կողմնորոշում են ունեցել, եւ վերջապես դա հաստատվեց 1813 թվականին մեր Գյուլիստանի պայմանագրով, որ ամբողջապես միասնական միացավ Ռուսաստանին, եւ մելիքություններն էլ այդտեղ վերացան։ Ես ուզում եմ ստեղ շեշտել, որ Ռուսաստանի հետ միանալով, ճիշտ է, մեր հայ ժողովուրդը որոշ ազատություն ձեռք բերեց, բայց կորցրեց այն ինքնիշխանության իրավունքը, որ մենք ունեինք պարսիկների ժամանակ։ Այդ դա պետք է ճշտել, դա պետք է նշել անպայման։ Պարսկաստանի ժամանակ, պարսիկների տիրապետության ժամանակ մեր մելիքները ավելի շատ ինքնորոշություն են ունեցել, նույնիսկ մի ժամանակ բոլոր մելիքների գլխավոր ղեկավար Եգանին ընտրեցին, որի միջոցով մեր հարկերը կենտրոնացած տալիս էին Մելիք Եգանին, Վարանդայի մելիքներ, նշանավոր մելիք էր Եգանը, որ արսիկներին շատ է օգնել թուրքերի դեմ կռվելու, դա շատ երկար պատմություններ կան դրա հետ կապված։ Այդ Եգանը նույնիսկ կենտրոնական իշխանության ղեկավար նշանակեցին դրան պարսիկները։ Մի խոսքով, Ռուսաստանին միավորվելուց հետո մեր մելիքությունը դարձավ մեկ Գանձակի գուբերնիայի, ասիկ նահանգի մաս, մեկ Շամախի, մեկ Բաքվի, եւ փոփոխվեց, վերջովել արդեն Գանձակի, որ կոչեցին Ելիզավետապոլ, Ելիզավետապոլի նահանգի մի մասն է կազմում։ Իսկ 1797 թվին, այդ որ Մելիքը իր հպատակների հետ տեղափոխվեցին Վրաստան, բոլոր հայերը տեղափոխվել էին, թե մնացողներ կային։ Դրա մասին, ասինքն ըստ ժողովրդի բանավոր Սուգաբանը խոսքի մեզ է հասել, որ մի քանի ընտանիք են տեղափոխվել, մի քանի ազգություններ, նով այսօր ասենք մեր յուղը նույնիսկ ես հաշվել եմ, 92 թվականի 27 ազգություն ազգատոհ է եղել,
որոնցից կեսը գրեթե տեղափոխվել են, կեսը մնացել են գյուղում, ոչ թե գյուղում, երբ որ վտանգը շատացել է գյուղի վրա հարսակվելու, գյուղի մոտ անառիկ անտառներ կան, էլի, այդ անտառներում պահվել են, հետո տարիներ հետո նորից վերադարձել գյուղի հիմնական գյուղը. Օրինակ ինձ հայտնի է, որ Բեղրյանները չեն տեղափոխվել, բայց մեր Խաչատրյանները տեղափոխվել են, եւ այսպես առանձին ազգատողներ տեղափոխվել են, մի մասը մնացել են, իսկ վերադառնալու ժամանակ, երբ որ ռուսները հնարավորություն տվեցին, նաև մենք Պարսկաստանում ունեինք, չէ, բռնի գաղթած հայեր, այդ նույնիսկ Խոյ քաղաքից մեր գյուղ են վերադարձել եսայանները, այդ մի տոհմը ընդեղից է, այդտեղից է եկել, այդպիսի ստուգաբանություններ ես ստույգ են, էլի, ես ունասիրել եմ, եսայանների մինչև հիմա էլ Խոյունց են ասում, դե որտեղ Խոյից են նրանք եկել, նրանք բնիկ գուլիստանցիներ չեն։ Ես ուրեմն երեկ նայեցի Կիմ Վարամանյանի Հուսիսային Արցախ գիրքը նորից, որտեղ ինքը նկարագրում էր այդ Վրաստան տեղափոխվելը, Մելիք Եգանին, այդ 1797 թվականներ, այդ ժամանակ ուրեմն այդ Մելիքները անթադ դիմում էին ռուսական կայսրին, սկզբից Պետրոս առաջինին, հետո Եկատերինա երկրորդին, նրանց ստեղ Կովկասում տեղապահներին անընդհատ օգնություն էին պահանջում նրանցից, որ այս տարածքները վերցվեն պարսկական լծից ռուսական, սակայն նրանք անընդհատ հրաժարվում են, անգամ ռուսները առաջարկում են, որ Մելիքները իրանց հպատակների հետ միասին տեղափոխեն ռուսական տարածքներ դեպի ուրեմն Դաղստանի կողմը, բայց մեր Մելիքները անթա հրաժարվել էին, չէին համաձայնում դրան, ու անգամ մի անգամ Աբրահամ Սպարապետը ռուսական դրոշներով թուրքերի դեմ ինքը կռվել է։ Գյուլիստանից է, թե Սպարապետը, մեր Սպարապետը մեզ մեկա։ Աբրահամ Սպարապետի արձանել կար, ոնց որ մինչև 1930 թիվ։ Եղել է, նման բան ասում են, ինքը չեմ տեսել, իհարկե, Աբրահամ Սպարապետը, եթե այդ վերջին մեր Աբրահամ Յուզբաշի մասին է ասում, դա եղել է Բեգլարյանների առաջին հիմնադիր Աբովի գերեզմանը, բանում կա Հորեկա վանքի մոտ կա 1632 թիվ թվագրված, դրանով նա 1607 թվականին 5-ից կամ 7 թվականներին է եկել Նուխի շրջանի Նիժ գյուղից, այն 7 ընտանիքների հետ միասին, եւ հիմնադրել է այդտեղ արդեն գոյություն ունեցող Գյուլիստանի Մելիքության մեջ Հորեկա վանքի մոտ այդ մի 7 ընտանիքով հիմնադրվել են ու իրենց համար փոցել են ապրել, էլի, այնտեղ։ Այնտեղ իրենց ապարանքները կա միջև հիմա պահպանված, Հորեկա վանքից մի 150 մետր հեռու Մելիք Բեգլարյանների ապարանքները կա միջև օրս։ Այո, կան, պահպանվում են, բավական լավ էլ պահպանվում են, եւ դա այդ թվագրությունն է մեզ համոզում, որ 1603-ից 5 թվականին նրանց գալը ճշմարիտ է, որտեղ մահացել է 32 թվականին, եւ այդ արձանագրված է։ Աբովների մասին շատ պատմություններ կան, ես մի քանի Խաչատուր Աբովյանը այդ աբովների հետ կապ ունի։ Այո, ուրեմն դրա հետ կապված մի գեղեցիկ պատմություն, ասենք ոչ թե գեղեցիկ, այլ հետաքրքիր պատմություն, որ ես պատահական ինձ հաջողվել է ստանալ, մենք ունենք Վիգեն Բաբայան գրող, այլախոհ, որը վերջին տարիներին Ամերիկայի ձայնի հայկական ռադիոյի խմբագիրն էր, այնտեղ էլ մահացավ Վաշինգտոնում, դրա հայրը եղել է 41 թվականից մինչև 53 թվականը ծառայել է սովետական բանակում, Գերմանիայում էլ մնացել է, ուրեմն պատահական հանդիպեցինք այդ Ասատուր Բաբայանի հետ, ես հանդիպման ժամանակ չգիտեի, որ դա Վիգեն Բաբայանի հայրն է,
հետո իմացա։ Ուրեմն այդ Ասատուր Բաբայանը պատմեց մի այսպիսի դեպք ինքը անձամբ։ Մենք 4-ով գնացել էինք Խանաքերի ռուսկաբանական կենտրոնը, մեր ընկերներից մեկի հայրը պարկած էր այնտեղ, տեսակցության էին գնացել։ Դա մենք բանի դարպասներով անցնելու ժամանակ զրուցելով գնում էինք, դա կանգնեցրեց մեզ, լսելով մեր զրույցը, կանգնեցրեց մեզ, հարցրեց 4-ով էինք մենք, թե որտեղացի եք։ Դե ես ասացի, որ Գյուլիստանից եմ, մեկը Լենինականցի էր, արտիկցի, մյուսը Ստեփանագերցի, մենք իր հոր տեսակցությանն էինք գնում, չորրորդն էլ Խանաքերցի էր։ Դա շատ հետաքրքիր, ինձ էլ դուք չեկավ այդ սկիզբ զրույցի, դիմեց այդ Խանաքերցուն, ասեց դուք չպարտանաք, որ Աբովյանը Խանաքերցի, Աբովյանը բոլորովին էլ Խանաքերցի չէ, Գյուլիստանցի է։ Ուղղակի այդպես էլ կտրուկ ասեց, երբ որ ես հետաքրվեցի, բայց ինչպես, դա սկսեց պատմել, որ ինքը Գերմանիայից արխիվներ է բերել, ինքը նախ կարծացել է այդ արխիվները, թե գերմաներեն, թե ռուսերեն, թե հայերեն, եւ բերելու ժամանակ այդ արխիվների մի մասը մեր ԿԳԲ-ն ձեռքից առել է եւ իրեն էլ ակսորել, դրա այդ գործի համար, որպես այլախոհ արգելված գրականություն տարածող բան է արել, ակսորել են, դատապարտել են։ Հետագայում ես իմացա, որ դա Ասատուր Բաբայանն է եւ դրա տղա Վիգեն Բաբայանի հայրն է, արդեն հետո ազատ 8 տարի նստելուց հետո ազատվել եկել, հիվանդանոցում պահակ էր աշխատում, երևի դե վաղ ոսմահացած կլինի, դա ես որ պատմում եմ 70-ական թվականների պատմությունն է։ Ահա ինքը շատ փաստերով բան ապացուցում էր, որ ինքը կարդացել է եւ այդ արխիվները իր ձեռքից խլել են, հիմա թե որտեղ են այդ արխիվներից մեկում ինքը հանդիպել է, որ իր Աբովը, դա Աբովյանը, դա Աբովների ցեղից է բան սերվել, էլի ինքը եւ Աբովյանը ինքն է ասում գրում որևէ տեղ։ Ճիշտ է, մեր գրականագետները, Աբովյանագետները հետագայում մի քիչ այլ վարկած առաջ քաշեցին, որ իբր թե Աբովյանի նախնիները բոլորովին հակառակ կողմից համշենահայեր են, Տրապիզոնից գաղթած կամ տեղափոխված արևելյան Հայաստան դրած են, բայց այդ տեսությունը հերկվեց, այդ տեսությունը հետո շատերը հերկեցին, հիմա ես ինքս իմ ուսումնասիրություններից հետո համոզվել եմ, որ նա Աբովյանը դա այդ Աբովների ցեղից է եղել, Լորանն է եղել, Աբովյանից բացի Աղայաններն էլ են, բանում Բոլնիս Խաչենի Աղայանները, որոնցից մեկն էլ Ղազարոս Աղայանն է, դրանց նույնպես մեր շարավիղներն են, Գյուլիստանի Մելիքության շարավիղները։ Այդ մասին գրել են եւ Ռաֆին եւ Լեոն, նրանց մոտ նույնպես կա, ճիշտ է մանրամասն չկա, բայց զգացում եմ, որ նրանք էլ տեղյակ են եղել։ Ընկեր Խաչատրյան, դուք մինչև 17 տարեկան Գյուլիստանում եք ապրել, չէ՞։ Այո, այո, 11-րդ դասարանն ավարտել եմ Գյուլիստանում, այս ժամանակ 11-րդ դասարան։ Ու ինչն է տպավորվել ձեր պատանեկությունից Գյուլիստանում, ինչ պատմություններ կարաք պատմել։ Դե շատ բան է տպավորվել, ես մինչև 92 թվականը բռնագաղթն էր, կապս չեմ կտրել յուղից, ճիշտ է, մեր ընտանիքը բավական շուտ է տեղափոխվել, ես 64 թվականին, ընտանիքն էլ 69 թվականից Աբովյանում էր ապրում, բայց կապը չենք կտրել, էլի իմ երեխաները նույնիսկ գիտեն յուղը, մինչև հիմա էլ ամեն տարի, որովհետև ես նրանց տարել եմ իրենց հայրական տուն, պապական տուն, ընդեղ ապրել են 3 ամիս, 2 ամիս, վերջը, կապս ուզում եմ ասել չեմ կտրել, եւ բանը ըստեղ ուզում եմ շեշտել, Արթուր ջան, մի շատ կարևոր հանգամանք, որ ես որքան փորձել եմ ամբողջ շրջանի մասին տվյալներ ունենալ, դա ինձ չի հաջողվել,
ես իմ ունեցած տվյալները միայն մեր յուղի մասին եմ, բայց ես նույնիսկ Facebook-ում եմ հաճախ գրում եմ, դիմում եմ իմ շրջանի մյուս յուղացիներին, ասում եմ գրեք նաև մյուս յուղերի մասին, որովհետև ես տեղյակ չեմ։ Օրինակ ես շատ կուզենայի, որ մեր լավագույն Ռաչի քարտուղա Վերշի Պետրոսյանի մասին գրեին, մեկ-մեկը գրեին։ Ես օրինակ որ զրույցներ ունենում եմ, շատերը իր մասին խոսում են Պետրոսյանի մասին, ու ինքը երկար տարիներ ա եղել Ռաչի քարտուղար ու ահագին գործ արել։ Ես դա լսել եմ, այդպես բանավոր լսել եմ, ես ինքս ոչինչ չգիտեմ էլի մանրամասնություններ։ Մեկ էլ գիտեմ, որ նրա տղան վերջում իրեն տղայի պատճառով են հանել, իր բանով ատրճանակով ինչ-որ մեկ ուրիշին սպանել ա, դրա համար իրեն ազատել են, թե չէ իրեն չէին ազատի աշխատանքից, նա շատ մեծ գործ է արել շրջանի համար։ Ընկեր Խաչատրյան, օրինակ անցյալ անգամները, որ ես խոսում էի, մեր շրջանի բնակիչներին դիմեցինք, ով ինչ հնություն ունի կամ պահպանված, որ դիմեն Մարիամ Ավաքյանին, որ հանձնեն թանգարանի համար, Գարտմանի և Նախճեվանի թանգարանը բացվելու, մի կին ուրեմն գրել էր, ասում է Էրքեջի եկեղեցու ավետարանը, իրենց հետ իրենք տարել են Մոսկվայում է գտնվում, Էրքեջի եկեղեցու ավետարանը, այսօր Մոսկվայում է գտնվում, այսինքն շատ բաներ կա, որ բնակիչները կարողացել են հանեն, ու այդ պետք է միտեղ հավաքվի, հա։ Դեթես դու բավական այդ մասին ես նույնիսկ չգիտեի, ես գիտեի, որ Էրքեջում էլ է եղել ավետարան, մեր գյուղում էլ ես լավ հիշում եմ, ուսանող դարձան նոր ինձ թույլ տվեցին, որ ես բան եմ, ձեռք տամ այդ ավետարանին, ճիշտ է, ամբողջական ավետարան չէր, մի մասն էր, գրաբարով էր գրված, ես դե առաջի կուրսում արդեն դեռ գրաբար շատ լավ չէի հասկանում, դե հիմա էլ լրիվ չեմ տիրապետում գրաբարին, բայց կարդացի, միայն հասկացա, որ ավետարան է և դա գրաբար է գրված, ուրեմն ավետարանի մի մասն էր, մենք Բեգլարյան մամուս ունեինք, ընդ որում այդ Բեգլարյանները մինչև վերջ էլ իրենց ազնվական պահել են, պահպանել են իրենց ազնվականությունները, և պատահական չեմ համարում, որ Բեգլարյանները և եղել են մելիքներ, և այնուհետև Բեգլարյան մամուսը, ասիկ մի պարավկին է ցեղից, սովետական տարիներին մինչև վերջ էլ իր տան անկյունում բանը սուրբ մասունները հավաքել, և մարդիկ գնում էին եկեղեցին փակել, դե արդեն դարձել էր կոլխոզի պահեստ, բայց ժողովուրդը գնում էր մոմ էր վառում, մամուշ բիբի այդպես էլ ասում էին պատին տակին, ասիքեն նա ստեղծել էր ինձ մի անկյուն, որտեղ մարդիկ գնում էին ուխտագնացության։ Նտիշտ է, կոմունիստները հետևում էին, որ քիչ մարդիկ գնան, բայց ես զգում էի, որ նույնիսկ մայրս մի քանի անգամ հորիսս թաքուն գնացել էին, ձել տարել էր։ Վերջապես մի անգամ մամայի մորս խնդրեցի, որ ասա մամուշ բիբին, ասա թող բանը, ես գիտեի, որ լսել էի, որ գիրք կա, բայց թե ինչ գիրք կա չգիտեի։ Վերջապես խնդրեցինք, աղաչեցինք, մամուշ բիբը բացեց ինձ մոտ, այդ մի շատ գեղեցիկ աստեղնագործ շոր, շատ զգուշությամբ բացեց և ներսից հանեց մի քրքրված գրքի կտոր, և զգուշացրեց, որ ես շատ ձեր չտամ, շատ չթերթեմ։ Իհարկե ես երկու-երեք թերթեցի, բայց զգացի, որ նա կիսատ թերի բան է, ավետարան է, նույնիսկ ժամկետը չկարողացա իմանալ, որ դատարի է, հիմա այդ մամուշ բիբը ես գաղթի ժամանակ եկեր ճանապարհին մահացել է, մենք չգիտենք այդ բանի ճակատագիրը մեզ ինձ հայտնի չի, ես շատ կուզեի, որ իմանալ, նույնիսկ դրանով իմ համա յուղացներին հարցրել եմ, միայն պարզել եմ, որ այդ մամուշ բիբին օգնել է ճանապարհին, ճանապարհի կեսը գալով, մի հատ լավ անձնավորություն ունենք մեր գյուղում, Ջահանյան Ասատուր, նա է օգնել կես ճանապարհը բերել,
հետո էլ հողարկավորել, նույնիսկ ասել են, հիմա ես գիտեմ նա որտեղ է թաղված այդ մամուլ վիգն, այդպես կորել ենք, կորսել ենք մեր հետքը, մեր ավետարանի։ Ինկեր Խաչատրյան, դուք պաստորեն ստեղծել եք նապատ միություն, չէ, ստեղծել եք դեր սովետական միության ժամանակ, 1982 թվի մայիսի 9-ին ստեղծել եք նապատ միությունը։ Այո։ Հետաքրքիր է, ԽՍՀՄ օրոքը տենց միություն ստեղծել, դրա նպատակը ի՞նչն է եղել, ու հենց մայիսի 9-ին։ Եթե ժամանակ ունենք, ես կպատմեմ դրա համար։ Ուրեմն այդ հիշում եք, չէ՞, որ մենք հատկապես մեր կողմի ժողովուրդը Ղարաբաղում բանը եկեղեցական տոները բոլոր վերացված էր, նույնիսկ մեռելոց օրեր մեր վերացած, եւ մենք մայիսի 1-ին ճիշտ աշխատավորների տոնը նշել, հաջորդ օրը մեռելոց էինք հայտարարում եւ գերեզմաններ էինք, չգիտեմ դու հիշում ես դա, մայիսի 2-ին միշտ մեռելոցի օր էր Շահումյան, մայիսի 2-ը դա ժողովուրդն է այդպես ստեղծել, դա նման բան չի եղել եկեղեցական։ Հա, երբ որ զրկվել են եկեղեցական բան բոլոր այդ օրերը արգելել են, ժողովուրդը ինքնակամ հաջորդ օրը, այսինքն մայիսի 1-ի հաջորդ օրը ինքնակամ հայտարարել էր այդպեսի մեռելոց օր, եւ հա այդպեսի մեռելոց օրը մինչեւ հիմա էլ նույնիսկ մեր կողմի ժողովուրդը այստեղ նշում են, դուրս են գալիս գերեզմանները իրենց հանգուցյալների բան, այդպեսի հանգուցյալների մեկի ժամանակ, այսինքն մայիսի 2-ին մենք հավաքվել ենք ինչ-որ մեկի, այսինքն ավելի ճիշտ իմ հորս մանով հավաքվել ենք, դե նոր հանգուցյալներին հավաքվում են, չէ այդպես, հորս առիթով հավաքվել ենք գերեզման, այդ գերեզմանը մեր տաներից մեկը Մակյան Մարկլետ մեր յուղաց, շատ խելացի առաջարկություն արեց եւ բոլորը համաձայնվեցին մայիսի 2-ին, ահա դա հայտարարել։ Ասես այսպիսի բան անենք, որ մայիսի 9-ին հավաքվենք, նու հայրս, որ պատերազմի մասնակից էր, նշվեց իհարկե այդ ժամանակ, եւ առաջարկեց, որ մայիսի 9-ին ամեն տարի հավաքվենք եւ հարգենք մեր մասնակիցների, թե զոհվածների հիշատակը, թե ներկաների, դեռ ահագին մարդ կար, էլի ներկա էր այն ժամանակ, թե նրանց մեծարենք, թե եւ թե հարգենք զոհվածների հիշատակը, ընդ որում յուղից մենք 220 հոգի, ես մոտավորապես եմ ասում, բայց սա ստուգին մոտ է, այդքան թվով պատերազմ զորակոչվել են, հորս օգնությամբ եմ ես վերա հայտնաբերմանը ճշտել, որից 101 հոգին չեն վերադարձել, 101 ճիշտ է մեր բանի յուղում կարուսված այդ բանի վրա, ուշացյունի վրա 100 անուններ գրված, բայց հետո պարզ ես ավելացել եմ 101-րդ, ասինքն մի հոգի, որ մոռացել էին, հետո գտանք, էլի այդ մարդ անունը գտանք, հիմա ես համարում եմ 101 հոգի զոհված Գյուլիստանցի պատերազմի ժամանակ, ահա այդ առիթով որոշեցինք բան անել, դուր եկավ մեզ այդ առաջարկը, եւ նույն մայիսի 2-ին ա եղել դա, մայիսի 9-ին արդեն մի 70 հոգի հավաքվեցինք մի տեղ եւ զրուցեցինք այդ բանի անելիքների շուրջը, հերգե մենք որոշեցինք, որ նաեւ սա առիթ կլինի կապ հաստատել մեր դրսում եղած հայրենակիցների հետ, որովհետեւ 60-ական, 50-ական թվականներից արդեն Ադրբեջանը սկսել էր ադրբեջանային քաղաքականություն վարել, որ հայկական շրջաններում գրեթե հայ չէր մնում, բոլոր երիտասարդները հենց դպրոցն ավարտում էին, տեղափոխվում էին, որ չէին վերադառնում, այդ կապը դրանց հետ պահելու համար հիմնականում մենք ստեղծեցինք այդ կազմակերպությունը, մեր ակտիվիստներից ակտիվիստների կոմ ընտրեցինք, ակտիվիստներից մեկի առաջարկությամբ, դե պատմության մասնագետ էր, Երևանի մանկավարժական ինստիտուտի ընդհանուր պատմության ամբիոնի վարիչն էր, նրա առաջարկությամբ, ընդ որում նրա անունն էր Վալերի, նա եւ իմ առաջարկությամբ
այդ մեր կազմակերպության անունը նապատ հայտարարեցինք, բայց դեռ օրինականացված չէր, այսինքն թուղթ չունեինք դեռ։ Ես 6 տարիներ հետո որոշեցինք բանանել, օրինականացնել, այսինքն պաշտոնական տեսք տալ մեր կազմակերպությանը։ 88 թվականին ես շարժում, որ սկսվեց, արդեն խստություն չկար այն բանի ժամանակ։ Իհարկե սովետական տարիների մոտ դիմեիք, մեր շրջկոմը անպայման մեզ կպատժեր, ոչ թե կրախուսել, մենք համոզված էինք, որ մեզ կպատժեր նման սեպարատիվ գործունեություն վարելու համար, սեպարատիզմ դա ազգայնական, կասեին ազգայնական ինչ-որ բան եք ստեղծել։ Հայել ազգայնական և ազգայնական անջատողական կպատժեին մեզ, էլի հաստատ մեզ կպատժեին։ Դրա համար 88 թվականից հետո մտածեցին արդեն ձևակերպում տալ, բայց ստեղել մի ուրիշ բան կար։ Այդ պատմության ուսուցչի հետ միասին մենք կազմեցինք մեր բանը, կանոնադրությունը, կազմակերպություն պիտի ունենա կանոնադրություն, դա արդեն գիտեիք մենք, պիտի կնիք ունենա կազմակերպությունը բան, և այդ բոլորը պիտի հաստատվի արտադրության նախարարություն։ Եվ մենք գրեցինք մի բավական գեղեցիկ և ճշմարիտ կանոնադրություն, ներկայացրինք արտադրության նախարարություն, որ գործում էր դեռ սովետական օրենքներով էր գործում, դեռ նոր օրենքներ, մինչև հիմա էլ երևի շարունակում է այդ բանը։ Ահա ներկայացրինք, այնտեղ մեզ մի երիտասարդ շատ կտրուկ ասեց, նախ ձեր բանը գրած կանոնադրությունը չի համապատասխանում։ Հետո էլ ասեց, մենք պիտի գրենք, հետո էլ առանց ամաչելու ասեց 2000 ռուբլի փող պիտի դնենք։ Մենք հարցրինք ինչի համար, ասեց թե էս է կար, մենք ասինք բացահայտ կար շատ։ Դա որ թվականներ, որ թվականներ, 88? 88 թվականից հետո է, ես սկույտ կարող եմ նույնիսկ ասել, չէ գուցե 90 թվիներ, 88-ից, ահա, հետո էր, հետո էր, բայց գործում էր դե սովետական օրենքներ գործում, սովետական դատախազություններ, սովետական դատարաններ, դա շատ լավ եմ հիշում, իսկ մոտ միջև հիմա պահպանում եմ ես այդ թղթերը, կնիքը։ Վերջապես եկանք, ինչ անենք, ինչ չանենք, մենք ունեինք, դե մենք մեր հաշվապահություն ունեինք, իհարկե հաշվապահ ունեինք, որի մոտ լինում էր, բայց այդքան մեզ գումար չէ լինում։ Եկակ ժողով հայտարարեցինք, ասինք ծավաներ, այսպեսի բան են ասում, մեկն առաջարկեց ես հավաքենք այդ փողը, վերջապես հավաքեցինք, երկու հոգով տարանք այդ դատարանը, արտադատության դատարան տարանք, երրորդ հարկ բարձրացանք, տվեցինք այդ տղային, դա վերցրեց մեր բանը, մեր գրած կանոնադրությունը վերցրեց, ասեց ես ինչ որը կգա կտանեք, մեր ասես մեր գրած կանոնադրությունն էլ ձեր հաստատած այդ բան, որ գնաք կնիք կստանաք։ Այդպես կաշակը տվեցինք, երբ որ մենք ստացանք իրենց գրած կանոնադրությունը, համեմատեցինք մեր կանոնադրության հետ, մեր գրածի հետ, ահռելի տարբերություն կա, ընդ որում որակական, մեր ավելի որակում էր, քան իրենցը։ Այսպեսի բան է եղել, միջադեպ է եղել։ Իսկ այդ նապատմության ովքեր էին անդամագրվում, մենակ գյուլիստանցիներն էին, թե ուրիշ գյուղերից էին։ Նապատմիությանը մենք սկզբնական շրջանում, քանի որ մեզ տեղ չունեինք, մեր շտաբը ստեղծել էինք այն դպրոցում, որտեղ ես աշխատում էի։ Դպրոցում դահլիճը, ամենաշատը դահլիճը 300 մարդ էր տեղավորում։ Այդ Աբովյանի դպրոցը, Աբովյանի դպրոցը, հա՞։ Աբովյանի որ դպրոցում, որ ես աշխատում էի, 5-րդ դպրոց։ Ես ընդեղ մի 3 դպրոցում աշխատել եմ, բայց 5-րդ դպրոց։ Շտաբը հիմնադրեցինք 5-րդ դպրոցում, իհարկե տնորենը մեզ ոչ մի արգելք չդրեց։ Դասերից հետո, եթե պետք էր լինում, հավաքվում էինք այնտեղ և որոշումներ կայացնում։ Բանը, մեր բանը ինչ էր, այդ ջոկատներն էլ սկզբից, որ արդեն անհրաժեշտ էր ջոկատներ կազմել, ուրեմն սկզբունք ընտրեցինք։ Այդ բոլորը ընդհանուր
ժողովներում էինք որոշում, մենք հավաքում էինք բանին, ակտիվիստ հավաքում էինք, եթե պետք է լինում, ընդհանուր ժողով էինք հայտարարում, որում ակտիվիստները ովքեր էին, դե մենք արդեն գիտեինք մեր հասարակությունները, գիտեինք, որ ով ինչի ընդունակ է, ասենք ինչ կարող է, արժանի է ակտիվիստներ, թե չէ, մենք ցուցակազմեցինք մի 20 հոգու, այդպես, որպես ակտիվիստներ, ու այդ 20 հոգով միշտ մեր խորհրդակցությունները կազմակերպում էինք, անի կազմակերպության անելիքները որոշում, երբ որ արդեն պատերազմի վտանգը կախված էր, արդեն Սումգայիթ բան տեղի էր ունեցել, մենք արդեն գիտեինք, որ Սումգայիթից հետո 88 թվականից Սումգայիթից հետո գիտեինք, որ պատերազմման պայման լինելու է, թե ես մեր ղեկավարները ոնց չէին գլխինքում, ես չէի հիմա այդ զարմացած։ Որոշեցինք բաներ օգնել, բայց մենք ոչ զենքի տեղ գիտեինք, ոչ զենք գնելու մասին, նույնիսկ սկզբնական շրջանում մտածում էինք, որ մենք չենք կարող, էլի դա մեր գործը չէ։ Եվ զենքի բան կոչ չկար դեր։ Առաջի զենքի կոչը ես Իգոր Մուրադյանից եմ լսել, երբ որ հերթական անգամ գնացի բանը օպերայի մոտ հանրահավաքին, հա, առաջի անգամ ես մարմինս փշաքաղվեց, 88 թվականի փետրվարի 20-ին մոտ օրերն էր, մարմինս փշաքաղվեց, ասի ես տղանես ինչ ասում, հետո պարզվեց, որ նա շատ հերատես է եղել և իրոք առանց զենքի չէր լինի։ Վերջապես մենք արդեն առաջին օգնությունը նախ որոշեցինք գյուղին, արդեն գյուղը որ մեկ ուսացված, ոչ թե գյուղը, շրջանը մեկ ուսացված էր, բլոկադայի մեջ էր, ոչ մի տեղից ոչինչ չէր ստանում, որոշեցինք ուղղաթիռներով օգնություն հասցնել մեր ժողովրդին, մեր միջոցներով, մեր ունեցած ստեղի ունեցած միջոցներով։ Առաջին ուղղաթիռը ուղղաթիռի պատմությունն էր բավական հետաքրքիր էր, ես մտքովս գիտեի, որ ուղղաթիռը դա սովետական միության ամենաթանկ տրանսպորտային միջոցն է, եւ ուղղաթիռ տեղափոխվել է, ուղղաթիռով գործանելը դա մեր ուժերից վեր է համարվում, պարզվեց, որ այնքան էլ վեր չէ, եթե օգնում են մարդիկ, այնքան էլ նույն դժվար չէ։ Վերջապես առաջին ուղղաթիռը երբ որ հաջողվեց, ինգորում յուրաքանչյուր ուղղաթիռի համար 2000 ռուբլի, ժամանակ ռուբլին դեռ ռուբլի էր, դոլար չէր դառել, ամեն թռիչքը, հա, ամեն թռիչքը 2000 ռուբլի, ամեն թռիչքի պետականորեն պիտի մուծես 2000 ռուբլի, պարզվեց, որ 2000 ռուբլուց բացի դեռ 400-300 ռուբլի էլ պիտի կաշարք նախորոք տաս, որ ձևակերպ են, այդ ձևակերպումներն անեն, այդ բոլորը իհարկե մենք անցել ենք, հետո այդ 2000 ռուբլիները իհարկե առաջինը մենք ընդհանուր հավաքեցինք, տվեցինք առաջին վերտալյոտի ուղղաթիռի համար, բայց հետո պարզվեց, որ մեր գործարանում, Սիրիուս գործարանը, Որաբովյանի մեծ գործարանն էր, ունեինք տաղաներ, որոնք միջնորդեցին հաշվապահության հետ, եւ այդ ողջ միանգամից 10 վերտալյոտի 10 ուղղաթիռի փոխվեցի 20000 ռուբլով, եւ այդ չեկերը ինձ մոտ էին, բերեցին, տվեցին, որ սրանց յուրաքանչյուր ամեն մեկը մի ուղղաթիռ է, եւ մենք սկսեցինք այդ մեր, մենք ընդամենը մի հատ առաջին ուղղաթիռի գինը մեր գրպանից դրեցինք, մնացածը բոլորը այդ Սիրիուս գործարանի հաշվին էր։ Այն նման օգնություններ մենք շատ ենք ստացել։ Հա, դուք առաջի օգնությունը ուղարկել եք դպրոցում ինչ-որ… Դպրոցը ուղարկեցինք, հա, որ բանը տետր, գիր, գրենական պիտութներ, առաջինը դպրոցն էր… Հետո առաջի ջոկատն էլ եք, չէ՞ դուք ուղարկել Նապատ միությունից, Գյուլիստան… Այո, հետո առաջի ջոկատը մի քիչ ուշ դրանից հետո, մենք ինչ ստացեցինք, որ առաջինը… Եվ հետո ճիշտ դուրս եկավ էլի մեր մտածածը, որ այդ բանից, բլոկադայից առաջինը տուժում են երեխաները, դպրոցը, դրանց, հետո պարզվեց, որ մեր ընկերներից մեկն էր դպրոցի տնօրենը, այնտեղ նոր էր նշանակվել, հետո ես որ գնացի, հանդիպեցի, ինքան ասեց, այնքան շնորհակալ ենք, ինքան ուրախացանք, որ այդ
Ողաթիրով էդ գրքերը, բանը տետել, գրքերը, գրիչները ողարգել էիք։ Ես զգաց է, որ մենք ճիշտ ենք մտացել նորեմը։ Դանից հետո է հարգ է, պատերազ, երբ որ հիշում ես 89 թվականին, երբ որ մեր գյուղի ղեկավարներին, կարծեմ 89 թիվներ, էլի Շահենի գլխավորությամբ գնացին թաղման բանը գետաշեն, ձերբակալվեցին։ Հա, պատանդ վերցրեցին։ Պատանդ վերցրեցին դրա։ Շրջանի ամբողջ ղեկավարությունը։ Այո, շրջանի ամբողջ ղեկավարությունը։ Մի կերպ բանարեցին, հետո ազատագրվեցին։ Ինչ Խաչատրյան, դուք 89 թիվն եք ասում, իսկ 88 թվին, երբ որ Արցախյան շարժումը սկսվեց օպերայում, Զորի Բալայանը եւ այլն, դուք ինչ որ ձև փորձում եք Շահումյանի հարցը արձարծեք իրանց մոտ, առաջարկեք իրանց այդ հարցն էլ քննարկել։ Արդյոք ջան, դու շատ լավ բան հիշեցրիր, այո, այսի բան եղել է։ Ես ավարտեմ խոսքս, թե ինչու, ինչպես էին կազմակերպում առաջին ջոկատները, ուրեմն մենք ուղաթիրների հույսին էինք, ուղաթիրները 22 հոգուց ավել չէին տան տեղավորում, ասենք չէին թողնում 22-23-րդ մարդը, ստիպված էինք ջոկատը կազմակերպել 22 հոգու։ Մեր առաջին ջոկատը Վազգեն Սարգսյանն էլ տեսել է ջոկատին, այրոպորտում պատահական հանդիպեց, հարցրեց, ասի դե ջոկատը ուղարկում է։ Ուրախացավ, այդպես ես զգացի, որ ներքին ուրախություն ապրեց։ 22 հոգի ու այսպես էինք որոշել, երկու եղբայր իրար հետ չպետի գնա։ Կամ մենք բոլորը պետի ընտանիքավորներ լինեն, ասինքա հասուն մարդիկ, տղամարդիկ լինեն, երեխաներ, չամուսնացած երիտասարդների կուսակում էին, բայց այն ամենայնիվ երկու հոգի անդամագրվեցին այդ մեր ցանկության հակառակ, մեկը զոհվեց, մեկը դել վիրավորվեց։ Անունները կհիշեք իրանց։ Այդ երկու մեկը բաններ, վիրավորված բաններ, Արզումանյան Ռոբերտ, հիմա դրսում է այստեղ չէ, են զոհվածն էլ Նասականյան Ռաշիդ, դրանք ազատ էին, իրենք ամուսնացած շահիդներն էին։ Բոլորի անուններն էլ կարող եմ ասել հիմա։ Այս ուրեմն սկզբունքը սա էր, անի ջոկատների ընտրման, անդամների ընտրման սկզբունքը սա էր։ Իսկ իրանք արդեն զենք ունեին, թե այդպես ոնց… Չէ, զենք ունեին, առաջի անգամ նույնիսկ թաքուն մենք բանը հրացավորդական հրացանները, որոնց ճարելն էր մի մեծ պատմություն ստացվեց, բայց էլի օգնեցին մեզ։ Ուրեմն որսորդական հրացանները ծալում էինք, քանդում էինք, և քանդած վիճակում շորի մեջ տեղավորում, նոր արկղերի մեջ դնում, հետո նոր որպես սովորական բեր տեղավորում բանում, ինքնաթիր ուղղաթիրում։ Այո, այդպես էինք, և երբ որ առաջին ջոկատը գնաց, այնտեղ առանց փամփուշների, առանց բանի, դե փամփուշ ճարելը շատ դժվար է, համենայն դեպս մեզ համար դժվար էր, առաջին ստիպված էինք առաջին ջոկատը այդպես առանց փամփուշի հետ հրացաններով ուղարկել։ Շահենը այնտեղից կես կատար, կես լուրջ, բայց լուրջը ավելի շատ էլի, զանգեց, ասեց, Վալերի, ես մահակները ուղարկել ես, ինչ անես, ես առանցից տեղ չկա, յանի եթե առանց փամփուշի մահակը էլի, իհարկե հետագայի համար մենք մի քիչ փամփուշ ճարեցինք, հետագայի փամփուշները ուղարկեցինք, բայց դա չէ էական, էական նա է, որ մենք ինչ, որքան կարող էինք, այնքան էինք։ Ուրեմն այդ 88 թվականից մենք մեր նապատի գոյության մասին գիտեին Պետրոսյան Դերենիկը իր եղբոր Հովիկի հետ միասին, և մի քանի երկես յուղից մի քանի ոգեր Ոլաբովյանը էին ապրում, դրանք իհարկե Պետրոսյան Դերենիկը Երևանից լսել էր, եկել, միացել էր մեզ, և հաճախ մասնակցում էր մեր
ժողովներին, նույնիսկ զենք ձեր բերելու համար մենք նրա հետ շատ ենք խոսել։ Այդ մեր ակտիվիստներով Պետրոսյան Դերենիկն էլ, Պետրոսյան Հովիկն էլ, Հարամանյան Կիմն էլ, դե մանի օպերայի մոտ ծառերի մեջ են Սպենդերյանի գերեզմանի կողքը, մենք մեր տեղ ունեինք, դեղ մեր ծառերի տեղ ունեինք, դեղ միշտ հավաքում էինք և լսում, ու այդտեղ որոշեցինք և օպերայի ներսում այդ ժամանակ խմբեր էին կազմակերպում, ասինքն ինքնական առաջնորդներ էին հանդես գալիս, կազմակերպիչներ ավելի շատ ռուսական։ Ուզում էին այդ շարժումը ինչ-որ ձև տալ, դեռ բոլորս համազգային շարժումը կուսակցություն չէր դարձել, ամբողջ ազգով մենք հրեական էինք, դեռ կուսակցություն չէր, նույնիսկ Ղարաբաղ կոմիտեն չէր ստեղծվել, այդ որ ես պատմում եմ հիմա, սա մինչև Սումգայիթյան ջարդ էր նաև, Սումգայիթյան 26-27 տղաներից մեկն առաջարկեց այս ներսում անը մի կազմակերպություն կա, որ ղեկավարում է, համակարգում է Զորի Բալայանը, այս այդ պահին ասեց ընդեղը, մի քանի հոգի ուղարկենք մեր շրջանի մասին էլ, միջոցառումներ են նախատեսում, ապա հաշվիարն է նաև բանը, Շահումյանի շրջանը, այդպես ուղարկեցինք Ղարամանյան Կիմը երկի գլխավոր նաև նաց, Պետրոսյան Դերենիկը, լավ չեմ հիշում, Հովիկը գնաց, թե չէ, մերս էլի մի քանի հոգի, մեր ինձ էլ ասեցի, ես չգնացի, մտածելով, որ եթե Ղարամանյան ընդեղի ուրումի, ես էլ չգնացի կարջ, դանք դուրս եկան, մի քանի րոպե հետո գնացի, մի քանի րոպե հետո դուրս եկան, շատ տխուր վիճակում, ես չեմ մոռանում Ղարամանյան Կիմի հայացքի արտահայտությունը մինչև հիմա, Պետրոսյան Դերենիկի, Ղարամանյան Կիմի հետ երկտեղ հիմա չկա։ Զորի հետ էին հանդիպել իրանք, իրանք Զորի Բալայանի հետ էին հանդիպել։ Իրանք ուրեմն հանդիպել էին, այո, երբ որ ներկայացրել էին, ձևակերպ մարդիկ են, նրանք շատ ձևակերպած, բարի ձևով ներկայացրել են, ես չեմ հասկանում, որ ասեմ Ղարամանյանը մի տգեղ բան ասած լինի, որևէ, այդպես անհնար է, առանց կշրադատելու միանգամից պատասխանել է, դրա ժամանակը չի, այդտեղից սկսվեց մեր Հյուսիսային Արցախի զվարությունները հենց այդտեղից սկսվեց, ես հետագայում իհարկե Facebook-ում մի հոդված գրեցի, մի պատասխան այն թղթի, այն թղթի, որ ուղարկել էր Զորի Բալայանը Պուտինի, նամակ Ռուսաստան թակավորին, այդպես ժողովրդական եգնակով, որ Գյուլիստանի պայմանագրի մասին էր գրել ահագին, այո, գրել էր, որ ուրեմն դանով ուզեցի վերացել էր, վերականգնում ենք Գյուլիստանի պայմանագիրը, ես չեմ ասում Գյուլիստանի պայմանագիրը շատ հակահարկական է, ես դրա կողմնակից չեմ նայում, բայց որ նա այդ Շահումյանը զատել էր ամբողջ Արցախից, Ղարաբաղից և հետո գրել, որ արեք Գյուլիստանի պայմանագիրը վերականգնենք, դա ինչ զայրացել է, չէ՞լի։ Ինչևից է, մենք շատ տխուր ժամանակին չէին ուզում բարձրացնել այդ հարցը, բայց հետո արդեն ուշացրած ա ինքը բարձրացրել եւ հետո ուշացրած բարձրացրեց, իհարկե ուշ արդեն, եւ հիմա է շարունակում, գիտեք, մեր շրջանի մասին է արտաքին բանը քաղաքականությունում ընդհանրապես լռել են, մարվել է այդ խոսքը, եւ այդ ձեր հաղորդումը, որ կազմակերպում եք հիմա, ինձ շատ ոգևորել է, որ վերջապես սրանց ականջին պետք է հասցնել, այն ժամանակ թե սովետական իշխանությունը, թե Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի կառավարությունը, վերջապես ինքնավար մարզ էր, չէ՞, Շահումյանի մասին ոչինչ լսել չէին էլ ուզում, ես կարող եմ բազմաթիվ փաստեր բերել, այդ իմ խոսքը հաստատում, եթե նրանք ժամանակին Շահումյանին որպես հայկական շրջան
դերություն անեին, այս բանը չեր ստացվի, հիմա ամբողջ Ուկրաինան չեր հանձնվի։ Ես հանձնվել եմ, ասում եմ, շատ ճիշտ եմ։ Հանձնել են մեր շրջանը մի քանի հոգով։ Ընկեր Խաչատրյան, իսկ շատ հայրենակցական միություններ կար այդ ժամանակ, Գետաշեն հայրենակցական միություն կար, Ձեռնապատ միություններ, հետո Շահումյան Գետաշեն հայրենակցական միություններ ստեղծվել։ Այդ հայրենակցական միությունները բոլորի նպատակը օգնություն, զենք, զինամթեր, համագործակցում էիք դու այդ միությունների իրար հետ։ Ցավոք սրտի ոչ, գործում էինք, բայց չէր ստացվում։ Հենց այդ առանձին գործերներ աճաններից մեկն էր, ասել ենք։ Մենք փորձել ենք միավորվել, բայց հետագայում միհակի առանց, ես ասեցի, չէ, դե այդ հայրենակցական միությունների մեջ ամենահինը նույնիսկ սովետական տարիներից մենք էինք գործել։ Փոխանակ մեզ բանի տեղ դնեն, մեր ասացի, ոչ մի բանի տեղ չէին դնում։ Հետագայում ստեղծեցին Շահումյան Գետաշեն միասյալ հայրենակցական միություն, որի աշխատանքներին ես մի քանի անգամ մասնակցել եմ, այսօրվա հայացքով որ նայում ենք, այն ժամանակվա առանձները դրանց ոչինչ էր։ Դրա մասին չեմ էլ ուզում հիշել։ Հետո մի անճարի մեկն դրեցի նախագահ, որ հետագայում թախավ գնաց Մոսկվա։ Նույնն էլ մեր շրջանի առաջին քարտուղարը այդպես փախավ։ Իսկ դուք Շահեն Մեղրյանին ճանաչել եք, չէ, ինքը այդ 90 շարժման ժամանակ հաճախ էր, չէ, Երևան գալի, Հրազդան հյուրանոցը ոնց որ շտաբ էր դարել այդ ժամանակ։ Այո, նա շտաբը ընդեղ էր, ես մենք ընդեղ մեր ակտիվիստներով մի քանի հոգու, ես տեղակալս ամեն գալով գնում էինք Հրազդան ստադիոնը, հյուրանոցում Շահենին հանդիպել։ Հանդիպում էինք, խոսում էինք, բայց ինքն էլ որ գալիս էր գյուղից, Ժանից գալիս էր, առավ միջև Հրազդան գնալը, նա հանդիպում էր Աբովյանում մեզ էր։ Հատկապես ես չեմ մոռանում ազատվելուց հետո, որ արդեն ազատվել էր, առաջի անգամ եկավ Երևան, Երևանից մեքենա է նստում, ուղիղ գալիս է Աբովյան։ Զանգեցին ինձ, որ Շահեն եկել է, մնացին մեր ակտիվիստները, բոլորը հավաքվեցին, հանդիպում կազմակերպեցին, այդտեղ երկար զրուցեցին իրարանցների, իրան ինչպես էին իրան վերաբերում, բան այդ հարցերը, շատ բան պատմեց։ Այդ 91 թվին սեպտեմբեր 2-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզու Շահումյանի շրջանային խորհուրդը համատեղ հռչակեցին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Այո, հռչակման ժամանակ ինչ-որ դժվարություններ եղել, հա, թե ամեն ինչ հարթ էր։ Ոչ, ամեն ինչ հարթ չի եղել, ցավոք սրտի։ Զորի Բալայանին հիշելով ասենք, որ հենց ընդդեղից սկսվեց։ Ոնց որ բոլորը Զորի Բալայան էին դարել, որ դա ժամանակ չի, եւ Շահենը ես հարցրի, դա առանձին մի քանի հոգու էին ընդամենը։ Դե ամեն ինչ չի, որ կարելի է ընդհանուր մասնագետ հարցնել եւ գիտեինք, որ նա անուններ չի տալիս, բայց պարզապես շեշտեց, որ շատ մեծ դժվարությամբ ես կարողացա հարցը մտցնել այդ ընդհանուրի մեջ, էլի որ ես հիմա էլ պնդում եմ, որ Շահենը այդ եղած Ղարաբաղի ղեկավարների մեջ ամենագրագետ մարդն է եղել, ամենագրագետ, ամենաբանի մաս։ Ես բազմաթիվ օրինակներ կարող եմ բերել, որ նա եւ ռուսերենին, եւ ադրբեջաներենին, եւ թուրքերենին, ես ադրբեջաներին չիմ ասում, թուրքերենին մաքուր տիրապետում էր, եւ նա շատ բան էր, շրջահայաց էր ավելի, քան Սերժ Սարգսյանը, քան Ռուբերտ Քոչարյանը, քան Սամվել Բաբայանը։ Մի պահ կար, որ Շահեն Մեղրյանը առաջադրվում էր Արցախի ոնց գերագույն խորհրդի նախագահ, եթե չեմ սխալվում։ Այո, այդպեսի բան էր կա, բայց դե ցայների մեծամասնությամբ չի անցել, էլի չնել գրանցել, կարծեմ դա էլ պատմեց շատ հպանցիկ, բայց այն, որ ինքը մեծ դժվարությամբ է մտցրել հարցը, միավորման հարցը այդ համատեղ գործակցության նիստին, դա հաստատ, դա ինքը ասեց,
ճիշտ է անուններ չտվես, բայց կարելի է ընդհանրել էլի ովքեր էին, ես արդեն ասացի, ովքեր էին դեմ եղել։ Դուք Շահին Մեղրյանին փոքր ժամանակից ճանաչում եք, չէ՞, հենց գյուղից Գյուլիստանում իրան հանդիպել եք, տեսել եք, ինչ ձևի ինքը պատանի էր։ Ուրեմն ինքը ինձ նախ ասեմ, ինքը իմ հորաքրոջ որդին է, այդպես է գալիս։ Իրա մայրը մեր ազգից է, Խաչատրյաններից է։ Շատ մտերիմ եմ ենք եղել, բայց նա որպես 5 տարի է տարբերություն։ Ես առաջ կուրս ունեի, նա 5-րդ դասարանում է, երկրորդ կուրս ունեի, նա 6-րդ։ 5-րդ, 6-րդ դասարանում ես որ հանդիպում էի նրան, նա արդեն ձևավորված անձնավորության տպավորություն է փոխում։ Նա այն մյուս իր հասակակիցների նման չէ խոսում։ Նա ավելի բարձր տրամաբանություններ, ավելի բարձր փիլիսոփայության մասին էր ուզում անպայման խոսքի մեջ մտնել։ Հետո ես զգացի, նա արդեն նրան հետաքրքրում էր դաշնակցական կուսակցությունը, աշխատանքները։ Նա ես արդեն այն ժամանակ, ասում 5-րդ, 6-րդ դասարանից, ես համոզված էի, որ սա լինելու է մեր շրջանի ղեկավարներից մեկը։ Եվ իրոք դարձավ այդպեսի։ Ճիշտ է, մեր դժվարություններ, նրան Բաքվում նրան չէին սիրում, Բաքվի ղեկավարությունը նրան չէին սիրում, բայց նա իր համառությամբ, իր գիտելիքների ուժով հասավ մինչև շրջանի ղեկավարի պաշտոնի, նա Գորկոմի նախագահ։ Ինքը պահածոների գործարանի տնօրեն էր, չէ՞ եղել այդ ժամանակ։ Այո, ինքը պահածոների գործարանի տնօրեն էր եւ ինքը տեսագիտական բաժինն էր ավարտել մեր համալսարանի Երևանում։ Երևանի, այո։ Իսկ ճիշտ որ այդ տարիներին ինքը ճանապարհ էր սարքում դեպի Ղարաբաղ, դեռ սովետի։ Այո, ճիշտ է, նա Գյուլիստանից է գետանցում էինք, գետի այն կողմը վերջի տներից մի քանի մետր այն կողմ արդեն Մարտակերտի շրջանն էր համարվում, եւ Սարի հետևն էլ Թալիշ գյուղն էր, ասին գյուղի դիմացի Սարի հետևը Թալիշ գյուղն էր։ Բանը, ես այդ ճանապարհը նա սկսել էր կառուցել, ստույգ թիվը չեմ հիշում, բայց լավ հիշում եմ, որ նա դեռ Սովետի կար, ինքը գործարանի դիրեկտոր ժամանակ էր սկսել։ Եվ ինձ ասեց, ես մի անգամ հանդիպեցի իր կաբինետում հենց, սուրջ էին խմում և սուրջի շուրջը ասեց, այս այդ անցանք այդ բանին, ճանապարհների մասին, ասեց, ես արդեն որոշել եմ մեր յուրից Թալիշ գյուղի ավտոյի ճանապարհը։ Գյուղից Թալիշ եղած 20-25 կիլոմետրը, 150 կիլոմետր ասֆալտի ճանապարհ անցնեինք, որ 20 կիլոմետր տեղ անցնեինք։ Նա ասել էր, ես այդ ճանապարհը կառուցել եմ, ու ես հաջորդ անգամ որ գնացի, արդեն տեսա, որ մեր յուղից հետո գետի մոտ ահագին տեղ բուլդոզերը անում, լենացրած այդ ճանապարհը, այդ մի կիլոմետրից երևի ավել էլ կլիներ, այդքան տեղ որ ճղած էր, ես դա իմ աչքով տեսնի, ափսոս չկարողացա ավելի ռեյուները բանը սկսեցի չկարողացնել։ Ես նա շատ համարձակ է, ես նույնիսկ նրան ասացի, բայց ինչպես կարելի է առանց Բաքվի ծուցչամ, ասես Բաքվի նոր բանի տեղ դնում, ես իմ միջոցներով անում եմ, դե գործարանի դիրեկտորը նա տեխնիկա բան ուներ էլի, դրել էր իհարկե կամացոներ չուներ այն ժամանակ, բայց իր ունեցած հնարավորություններով հաստատ կաներ նա միջև վերջ։ Հաստորեն, հա, ճանապարհը պտի գնային Գյորամբովով, Կասում Իսմայլովով, պտտպեին Թարթարով, նոր մտնեին Թալիշ, իսկ ինքը ուզում էր շատ կարծ ճանապարհ բացեր անտառների մոտ։ Այո, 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 գետի են կողմ արդեն Մարտակերտի շրջանն էր, ինչ պտի մենք չորթենք թուրքական շրջան պտտեին, որ գնայինք հասնենք Մարտակերտ։ Ընկեր Խաչատրյան, հա, այդ բոլորը նա շատ լավ հասկանում էր և երեխա ժամանակվանից։ Այդ որ ուղղաթիռները գնում են, վթարներ էր լինում, չէ՞, շատ հաճախ, մի երևի մի քանի անգամ վթար ա եղել մեծ, որ մարդիկ են զոհվել, անգամ 92 թվի դրանք տոննայով
Արտուր ջան, մենք այստեղ Աբովյանը մենք շահամալիր նախկին գյուղատնտեսներից ազատամարտ ազատամարտերի շահամալիր եք ստացել, որտեղ ամփոփված է 11 բան զոհված ազատամարտիկ մեր գյուղից։ Իհարկե Երևանը մեր քան շահինի հետ զոհվածները Երևանում են ամփոփված, բայց այս 11 հոգին ճակատագրի հեգնանքով պահանջով ասենք բոլորն էլ օղաթերից հետո են, օղաթերի մեջ են ծով։ Առաջինը մեծ զոհը եղավ մեր ուրեմն խմբերը, որ գնում էին անմիջապես Շահենի հրամանատարության տակ, Շահենն էր նշանակում դրանց, պոստերի էր նշանակում ու ժամկետը դնում էինք, մենք որոշում էինք մի ամսով կամ երկու ամսով, որտեղ բոլորը ընտանիք հատեր էին, դե 91-92-93-ները էին։ Ընտանիք էստեղ մնում էր առանց կերակրուղի, գնում էին ժամանակավոր տիկնայինել դրան։ Մեր ջոկատները մի ամսով երկու ամսով էին գնում, և Շահենը ինքն էլ շատ ուստի դեռ պոստերի էր նշանակում իրենց ու ժամկետով։ Մենք նախորդ պայմանավորված, որ հաջորդ ուղղաթիռը իրանց բերելու համար գալու է այսինչ օրը, այսինչ ժամին։ Այ հերթական անգամ այդ որ պետք է մթարը լիներ, ամսի 3-ին ա եկել ուղղաթիռը բանից գյուղից, մեր 22 հոգուս 13 հոգին նստում են այդ ուղղաթիռը, չէին բան ազատված են եղել, արդեն իրենց պոստավոր բաները, հաշիվները մաքրած են եղել Շահենի հետ, Շահենի իմացությամբ ա եղել, որ իրենք այլևս պոստի չեն կանգնելու։ Ես թորնիկս ա, ես կպելա չի գնում, ես ին թորնիկն այն շատ ասիրում։ Հասում են այդ մեծ ուղղաթիռ էր, չէ, 20 տոննայինոց մի 26-ի մասին ա խոսքը։ Այո, ուրեմն այդ օրը, որ մի 26-ը գնաց, Պետրոսն էր տարել, այդ մի 26-ի առաջի ուղերն էր դեպի Գյուլիստանը։ Մեծ զենք էին տանում, թնդանոթ է, հրետանային զենք էին տեղափոխում, դա էր պետք էլի, փոքրով սերունի։ Բայց մերոնք պիտի գային ամսի 5-ին, ամսի 5-ի վերտալյոտի փաստաթղթերը մինչև հիմա էլ մոտս են։ Հիշեցնեմ, ուրեմն այդ 92 թվի մարտի 3-ի վթարի մասին ենք խոսում, Գյուլիստանի տարեհի 91 թվականի մարտի 3-ի մի 26-20 տոննանոց ուղղաթիռը վթարի է ենթարկվել Գյուլիստանի թռիչքից հետո Խարվաճարի շրջանում, զոհվել է Սեյդլար յուղի մոտ։ Հա, 16 հոգի ուրեմն մահացել են, դրանց մեջ կային Լորից 7-ը, այդ նախ այդ ուղղաթիռը ամենտեղ գրված է, որ կանանց և երեխաներին է տեղափոխել, և դա ճշմարտություն է, նա հիմնականում դեղ կանայք և երեխաներին եղել, դեղ ազատ մեծ հիմնաթիռ եղել, ուղղաթիռ եղել, տղաներից 13 հոգի նրանք են տեղավորվել, դեք էլ են էլ, և ասել են օր անգամ շուտ հասնենք մեր տանից։ Փրկողներ եղել են, փրկողներ եղել են այդ վթարի ժամանակ, թե 3-ից 7 զոհվել են, 6-ը փրկվել են, հաշվում ամեն հիմա։ Իսկ բնակիչներ մնացել են, ողջ մնացել են։ Մնացած 16-ից բացի է, հետո 50 մարդուց ավել է եղել այդեղ, մնացածը ողջ են եղել։ Հա, մնացածը ողջ են, 50 հոգուց 16-ն ա զոհվել։ Այո, ուրեմն այդ 16-ն էլ մեր տղաները ինչու են այդքան շատ զոհվել, վերջում են նստած եղել, այսինքն այն մասում, որ մեծերին, նախկիններին, կանանց երեխեքին տեղ են տվել, որ նրանք առաջնան էլի, իրանք գնացել են հետևը նստել, և հետևի մասին էլ ապել այդ ռակետը, անտեր ռակետը, դրա համար տեղ զոհեր շատ են եղել, և այդտեղ մի շատ զարմանալի բան է եղել, մեկը, այսինքն բոլոր ողջ մնացածներին են առաջի հերթին փրկել դրան, սպիտակ
փրկարար ջոկատն ա գնացել բան Խարվաճարի տարածքում ա եղել մարտի սկիզբ ձմեր անձր բան ջուն հա հա շատ բարձր 2000 մետր ցավել բարձրության վրա եղել մոտ 3000 մետրի վրա ջունի վեշակ է ջունը եւ փրկելա եւ սարացրելա մարտից եթե ջունի մեջ ջուն չլիներ ընդ երեւի մարտ չփրկվի ականատեսներն են պատմում էլի Հանա, որեմ ողջերին են ազատում, դեմ բնական է, ուտի ողջերին ազատեն մնացատեն, հետո մութ հվրայի հասում, ժամը հինգի մոտ էրքն է եղել է բանը, ոտարը, բերում են, իչացնում են բանում, վարձենիսում, մի չգիտեմ, քանի ռես են անում, դրանք իրան պարգեցնում են հիվանդանոցում Մարտինիսին։ Դե մահացածներին էլ գնացինք վերեցինք, էլի մենք ենք գնացել վերեցինք։ Հա։ Ստեղ Աբովյանից երկու մեքենա վերցրինք, գնացինք դեղաղները վերեցինք, ու կազմակերպեցինք, Աբովյանում էլ կազմակերպեցինք ընդհանուր բանը, հողարկավորությունը դրանց, Շահյաննել էր ներկա, Շահյան նույնիսկ ինձ առաջարկեց այս Վալերի, որ սա, որ տղաների տան են գյուղ, դեր ժամանակ գյուղը դուրս գալու դեր մասին չէին էլ մտած։ Ես էլ ասեցի Շահյանը, բայց մի քիչ համաձայն չէր ինձ եկել, ասես որ տան են գյուղ, այնտեղ կազմակերպենք ես ամեն ինչ ավելի ճիշտ կլիներ, ես ասեցի չէ Շահյան, սրանք բոլորնել, բոլորի ընտանիքն էլ Հայաստանում են, հիմնականում Աբովյանում եւ Երևանում։ Բեր ես տեղ կազմակերպեցին, այդպես դիչ ես նա հիմբի առաջացին։ Սպես էլ կազմակերպեցինք մեզ հողարկավորություններ, մեր քաղաքապետներ շատ օգնեց, Ոսկերչյան Գրիգոր մեր ժամանակ քաղաքապետը, ամբողջ Աբովյան քաղաքում հայտարարեց բան, պաշտոնապես հայտարարեց շուկ, ծկի օր, ամբողջ քաղաքը դուրս էր եկել, երևում է, բայց սա մեր թաղն է, Սա ձեր ուղարկած նկարներն է, մեկնաբան եք, Սափաստոն Գյուլիստան գյուղն է, հա՞։ Գյուլիստանի շենի թաղի հատնի հատվածն է, մեր թաղն է կենտրոնում։ Այդ Սարի Դոշին գերեզմանոցներն է, այդտեղ ոնց որ քարեր է երևում, ոնց որ գերեզմանոց լինի այդ մասը։ Այո, նա մեզ գերեզմանոցն է, ընդ որում այս ներքևի մասից, որ գալիս է համարյա գյուղին կպնում, ներքև, այդ լանջը, որ այդտեղից է սկսում գերեզմանները։ Այդ այն հերում երևացող բանը տներից էլ այն կողմա գնում, շատ մի ահռելի գերեզմանոց է, վերջի 400 տարի որ ասում է վերևից սպիտակ երևացող մասն է ամենը, վերջի 250-300 տարվա բան է գերեզմանոց, սա մեր հայտնի Գյուլիստանի Բերդի Հուսեի կողմնա, անտառապատ։ Սա որ կողմնա, հյուսիսային։ Վերտի Հուսեի կողմը, տես անտառները շատել չէ։ Սա էլ նույն Վերտի հարավային կողմնա, անտառները քիչ են, ծառերը քիչ են։ Ընդ որում, սա նշանավոր են Բեգլարյան բան Մելիքների նստատեղն ա եղել, ու այս Հուսեին հարավային կողմը, այս կողմը ճանապարհ կար, այն կողմով չէր կարող բարձրանալ, այն կողմով միայն ժայները ծառերից բռնելով բան բարձրանում էին, իսկ ճանապարհը ստեղով էլի դժվարությամբ էր, ամեն մարդ չկարում, այս հարավայի կողմով մի ճանապարհ կար, մինչև վերջը բանը, ու բավական անարի կար եղել, սա վերջ տարիներն ա քանդվել, չնայած որպես վերջ, սա այդ նույն գերեզմանի, մեր մեծ գերեզմանի, երևացող գերեզմանի բանն է, խաչքարը, գերեզմանություն, խաչքարերից մեկն է, որի վրա գրություն չկա, բայց ես ադրում եմ, որ սա միջնադարի խաչքար է, այսինքն 10-րդ դարից, 11-րդ դարից դարի խաչքար է, իսկ սա գերեզմանի միջին մասն է, սրանից ներքև հագիտեղ էլի խաչքարեր կա, մի քանի հատ ամենը, բայց այդ խաչքարերից հետո շատ երկար, մոտ մի կիլոմետր, ին գերեզմաններ են,
շարունակում, որտեղ խաչքար չկա, բնական է։ Սա մեր Սուրբ Փրկիչ, Նապատի Սուրբ Փրկիչ եկեղեցին է, բազիլիկ եկեղեցին, որի վրա անտառներ էին աճում, ես երեխա ժամանակից էլ հիշում եմ, որ մեր անասնապահներն էին սխարելու, տարին մեկ, երկու տարին մեկ, ես պարբերաբար կտրտում էին, ես էլի աճում էր, վերջը այդ կողքը երկու հատ քարկա է, Են մեկը Մեղրյան Արտուշի դրածնա իր նախաձեռնությամբ թե ավորելա։ Նա Շահամյանցների, ամբողջ Շահամյանցների անշուրի մնացած Շահամյանցների հիշատակին։ Ես աջ կողմ եմ անուններով գրած։ Նա բուն Գյուլիստանցիներից, 15 հոգի Գյուլիստանից անշուրի մեն մնացել, որոնք մեզ մասը պարզապես չեն ծանրացել դուրս գալ։ Իրենց հայերական տունը չեն մնացել։ Սել ես գրել էի այնտեղ 11 թվականին, բայց սխալ էի գրել, ստեցի, որ 10 թվականին շինարարների հետ կապացի, ասի 10 թիվն է եղել է, որ գնացնի վերանորոգել ես, նույն, սա նույն բազիլիկի է կերել։ Այս նապատը չէ վերանորոգումն է, սա արդեն տանիքը։ Վերանորոգումը, այո, հագին գործայացիք, սա այս վերանորոգման ժամանակ նույնպես սա նապատի վերջին գործերից մեկն է, նապատ կազմակերպության հայրենակցական միության վերջի գործերից մեկը 10 թվականի սեպտեմբերի օգոստոսի 14-ից մինչև սեպտեմբերի 1-ը։ Դուք այդ աշխատանքները կոորդինացրել եք այդ նորոգումների, գնացել եք ընդեղ եք մնացել։ Հա, այդտեղ մենք բանն էինք։ Ես չեմ նկարել, զուտ բանի, դեռ Զորամաս կա էլի, եկեղեցուց ոչ հեռու Զորամաս էր, բան։ Անվտանգության համար, հա։ Անվտանգության համար չեմ նկարել, հա։ Այդ Զորամասում էինք մնում, այդ 16 ժամ, շատ լավ տեղավորված էին, այնտեղ մեզ օգնեց նաև բատալյոնի գումարտակի հրամանատար Քյոխյան բանը, Արարատը, Վերիշենից էր գումարտակի հրամանատար, մեզ ֆիզիկական ուժով բանով շատ օգնեց, ես եկեղեցու շուրջը մենք ահագին գործ ենք արել, եկեղեցու շուրջը փորել ենք բետոնել, որպեսզի ինքից չպանարի, ինքն էլ ապահով լինի, էլի այդ որելու աշխատանք ծանր գետից, մի քանի մետրի դերքև գետն է ոս, այդ գետից մեքենայով ավազենք կրել, այդ բոլոր աշխատանքները զինվորականներն են արել, մենք առանց զինվորների օգնության չենք կարող, մեր ֆիզիկապես վիճակը չի, իսկ աշխատանքները կազմակերպել է այն ժամանակ Աբովյանում և Հայաստանում հայտի բավական հայտի շինարար Վրեժ Բեգլարյան, նույն Բեգլարյանների տողմից է։ Վրեժ Բեգլարյանը կազմակերպեց շինարարությունը, իսկ զինվորներն էլ օգնեցին։ Ուրեմն այդ նա հատուկ երկու հատ վարպետ բերեց, մեկը Թալիշից, մեկն էլ Վերիշենից էի։ Հատուկ տանիք վերանորոգող վարպետներ բերեց, այդ դրանք կազմակերպեցին, արեցին, քանդեցին, այդ ամեն ինչը քանդեցին, նորից շարեցին, նոր կտուրը փոխեցին, թիթեղյա կտուրը հիմա։ Սա էլ մեր այն զոհված Գյուլիստանցիների բանն է, գերեզմանոցում, Աբովյան քաղաքի գերեզմանատանը։ Աբովյան քաղաքում։ Այո, այն կենտրոնում անգնող արծիվա, դա խորհրդանշումա բանը, ուղաթիրին էլ է, ստեղ 11-ն էլ այդ ուղաթիրներից են ընկել, էլի, այդ վեցը այդ բանում։ Մարդի 3-ի ուղաթիրնա, մեկը 91 թվականի։ 7-ը հավայտեղ, 2-ն էլ բանի, 92 թվականի, երբ որ նոր էր կազմակերպում եղնիկների պարտիզանական ջոկատը, Սարգսյան Ժորան ու Հովանիսյան բանը, այդ բանում զենք էին տեղափոխում պարտիզանական ջոկատի համար Շահենը դրվող չէ, ընդրեղ վիրավանը թարը եղանակ երբ ատրանք։ Մի ուղաթիրել Շահեն Մեղրյանը, որ զոհվեց, դա 93 թվի ապրիլի 17-ն էր։ Այո, դա ապրիլի 17-ն էր, նրանք ավլատ, նրանք եղրաբլուրում են թաղվում։
սրանք բոլորը բան են Աբովյանց, Աբովյանց չեն բոլորը, բայց մեծ մասը Աբովյանց են։ Վերջը ուզում եմ ասել, այո, սա այն հուշարձանն է, որ անշրի են մնացած հյուրստանցիների։ Սա որտեղ է գտնվում, Նապատի մոտ, ասա թե։ Նապատի մոտ է, ճշգրիտ դրան նման մի հատ էլ մեր մոտ է դրել, մեր գերեզմանոցում։ Աբովյան։ Մեր հուշարձան, մեր այս համալիրի սա ընդնող արծիվ է, որ խորհրդանշում է, սա ընդհորում բանի։ Սրա հեղինակը Վահրամ Հովակիմյանն է, ԱՄՆ-ից։ Հիմա ամեն Ամերիկայում է, շատ մի արտաճանաչ, գրեթե ձրի արեց այդ աշխատանքը, գրեթե ձրի, մենք մենակ քարի փողն ենք տվել, որ հանգիստ արմենք, մնացած աշխատանքը համար ինքը փող չի վերցրել մեզանից, այդքան այրենասեր մարդ։ Ընկեր Խաչատրյան, Շահումյանը 1992 թվի հունիսի 13-ին բռնազավթվեց, համատեղ խորհրդային զորքի մնացորդներով ադրբեջանական այդ հաջամուժի օգնությամբ։ Շահումյանի պաշտպանությունը դուք համարում եք, որ պատշաճ էր կազմակերպված։ Միանգամից պատասխանեմ, ոչ, պատշաճ չէ, թակարակը խառնում էին, խանգարում էին, շատ էի խանգարում։ Հայաստանի ռեկորդները չեն օգնել այդ ժամանակ։ Հայաստանի, ուրեմն նայ ինչ եմ ասում, մենակ ուզում եմ, որ ճիշտ ճշմարիտ ասեմ, իմ տպավորություններն եմ ասում, նախ ես ասեմ, սա իմ կատարած ուսումնասիրություններից առած եզրակացությունն է, իմ սուբյեկտիվ եզրակացությունն է, որ Շահումյանում ես քիչ առաջ ասեցի, որ Ուղղերնային Ղարաբաղի, սովետի ժամանակ Ուղղերնային Ղարաբաղը բանի տեղ դրել, այսպես կոպիտ ասած, ոչ Հայաստանի կառավարությունը, որպես հայկական շրջան, Ադրբեջանն էլ օգտվել է դրանից, և ընդհանրապես Շահումյանի նկատմամբ չէ, որ հայաբնակ Դաշկեսան ունեինք, Շամխոր ունեինք, դրանք բոլորը հայաբնակ են եղել, Կիրավադի քաղաքի 4 կողմը հայկական գյուղեր են եղել, այդ բոլորը անտեսված էին սրանց կողմից, և Ադրբեջանն էլ դրանից օգտվում էր, առանց կռվի, առանց բանի, այնպես պայմաններ էր ստեղծում, մարդիկ թողնում հեռանում էին, և վերջում էլ քաղաքականություն էին իրավարում, արտագաղթի, բռնագաղթի մի փափուկ տեսակն էր դա, ես դրան ուրիշ կերպ չեմ անվանում, այդ ժամանակ եթե ուշադրություն դարձնեին, մերոնք շատ են դիմել, թե Ղարաբաղի, թե Հայաստանի կառավարությունը, բայց ոչ մի անգամ արժանի չեն արժանացել էլի։ Իսկ պատերազմը Հայաստանում շատ են հաճախասում, որ պատերազմը սկսվել է 92 թվից, համաձայն եք դուք դրա հետ։ Ուրեմն դա ասել է, և հանրագիտարաններում էլ գրված է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը այսպիսի բան արտահայտել է։ Իրոք, ես դա արտագրել եմ, պահպանում եմ, կոպիա եմ անել, մատենահանել եմ, մի քանի տեղ գրել եմ, Լևոն Տեր-Պետրոսյանի արտահայտությունն է դա, սկզբից 90-94 էին ասում, հետո ինքը ասեց, իսկական պատերազմը 92-ից 94 էին եղել, երբ որ երկու կողմն էլ բանակ կա, իսկ աշխարհազորայինները միջև այդ պատերազմ չէին անում, կռիվ չէին անում, մանկական կռիվ էին խաղում պարոն Պետրոսյան, ես այդպես էլ գրել եմ, որովհետև ուրեմն մենք Կրպեյանի կամ Մոնթեի դրանք չեն կռվել էլի, դրանք խաղացել են, ես իմ ուսումնասիրություններից հետո եզրակացել եմ, որ ոչ թե Գյուլի բանի Սումգայիթյան ջարդերը պետի սկիզբ համար է 88 թվականի ես պատերազմի, այլ նույնիսկ մի տարի առաջ Չարդախլույում մեզ դեպք է եղել 87 թվականի, այն թառապանց Չարդախլույում, որ ստիպեցին, թուրքերը ստիպեցին է գյուղ բռնագաղթել, այդտեղ է պետի սկսվի պատերազմի սկիզբ համար է 87 թվականից մինչև 94 պետի համար է մեր պատերազմը, այդ առիթով ես մեր շրջանի զինկոմին հայտնեցի,
իսկ մի բան էր տեղակ էր պետք, երբ որ գնաց վերցնելու խաղված ինչ պատմություն խաղված կայ ինչ պատմություն ունի դե գրված է 95-94 թվականին մասնակցել է Ղարաբաղյան ազատական մարտի այդ բառացի այդպես գրել է ասի ինքեր Միքայելյան ճոփել է այդպես համարում 95-94 թվականին նա իհարկե ճոխին գավես ինչ եմ ուզում ասել ասես այդպես է կարխատված մեծ վերևից որ այդպես գարուն եղան ասի ես 93 թվին չեմ կարմել 88 թվին եմ կարմել ասի 88 չէ գրել 93-ը գրել 93-ը այն տարին եմ պաս տարին եմ գրել ես կապված մեր ժողովրդական որ մա գահտես դեռ մենք դատարեցիք դա կոմպյուտեր վետա էս վերևից պատկանում հետո ես ինչ ասեմ դա հենց այս վերևից է կարխադրված սրա վրա մի բան է գիտեք երբ որ լրացավ իմ անձնագրի փոխելու ժամանակը գնացի փոխելու դիմեցի հանձնեցի եւ անձնագիրը սովետական անձնագիրը անձնեցի որ ասեցին ես ինչ որ գուցես որ անձնագիրը կստանաս երբ լավ հիշում եմ անձնագրի պետի տեղակալ պետի անունը այդ ժամանակ Մկրտչյան էր վերջում եմ հիշում բայց Մկրտչյան ասեց ասի ինքեր Մկրտչյանը ստեղ գրած է որ ես իբրեցի ծնվել եմ Հայաստանի հանրապետություն ասի սա թվիմացյունի ասեց վերևից է կարկավոր ուրեմն տես միջև էդ ինչ ես գրած Սլավյանի շրջան ադրբեջանական ստեյշանի շրջան Գյուլիստան գյուղ այդպես էր գրած ծնդյան տիվ տարի ծնդյան տարի եւ վայրի հիմա սրան գրել են ոչ Հայաստանի Հանրապետություն։ Ես հետո մերկուսին հարցնի հարգի մտածեցի թե սա իմ մոտ հիվանդությունը մի քանի չի հարցրի ասին հա մերնել ասի։ Ուրեմն սրանք այն ժամանակվանից առաջի օրվանից որոշած են եղել հա։ Սա էլ պայմանավորվածության հարց է, ես այդպես եմ ասում։ Որ բոլոր հաղթականների գլխացավանքից ազատվելու համար գրեն, բոլորին գրեն որ Հայաստանի Հանրապետություն։ Դրա համար մեր այսօրվա 500,000 հաղթականը Բաքվից որ Սումգայիտից Ադրբեջանի տարածքից Ղարաբաղից բացի 500,000 մարդ է փախել աշխարհով մեկ։ Դրանք ոչ մի տեղ չի նշում, իսկ ադրբեջանցիների են 200,000 մարդը, որ Հայաստանից փախել են գնացել Ադրբեջան։ Իրոք նրանք առողջ-փառող փախան, ոչ տուն են կորցրել, ոչ բան, գնացել են առողջ-փառող իրենց հայերի տներում նստել, իրենց վերջ են ունեցվածնել հետները կարողացել են տանել մեծ մասը։ Նրանք այդ 200,000 միլիոն են դարձրել ադրբեջանցիները։ Հիմա բոլոր արտաքին այդ խոսակցության ժամանակ մեր արտաքին քաղաքականության ծառայության մասին եմ ասում։ Պնդում եմ, որ մենք 1 միլիոն բան ունենք, հաղթականներ ենք, դրանց տեղավորը դրանց համար լագերներ, ճամբարներ են սարքել ունի բան։ Իսկ մեր 500,000-ը կորել են արանքում։ Այսպիսի դեպքում են, սա ես Հայաստանի Հանրապետություն ես ասում եմ, գրել են ինձ, որ հետագայում ես չկարողանամ ապացուցել, որ փաստացի ապացուցել, որ ես ծնվել եմ Շահումյանի շրջանը։ Կամ նույնիսկ մինչև հիմա մեր շրջանից մարդիկ կան, երեք մեկը խոսում էր Ղարաբաղում տեղ են տվել, ճիշտ է, նա հիմա Ղարաբաղում ապրում, բայց ասում եմ, մինչև հիմա մեզ ոչ մի փաստաթուղ չեն տվել։ Դու նա ասել ես այդ Հայաստանը ապրի, բայց ոչ մի փաստաթուղ, ոչ մի անձնագիր չեն տվել մեզ, որ մենք ստեղացինք։ Բայց ասում եմ զինվորներին, տաների տանում են բանալական հիմա։ Այսպեսի սխալ քաղաքականություն է վարում մեր։ Դրա համար մենք միջազգային այդ քաղաքական կռիվներում մենք միշտ տանուլ ենք տալիս։ Նրանք ասում են, որ տնտես տերիտորիալ ամբողջականություն, մերոնք էլ պիտի ասեն տերիտորիալ ամբողջականություն։ Որովհետև այդ տերիտորիալ ամբողջականությունը մերոնք պիտի առաջին պահանջի, որովհետև մենք Ղարաբաղից առանձնացրել են մեզ։ Եվ այստեղ հիմնականում շեշտը պիտի դնեն շահումյանցիների մասին, որ Շահումյանը օկուպացված է Ադրբեջանի կողմից։ Չեն ասում դրա մասին, իսկ այս քաղաքարտը, եթե նրանց լիներ, նրանք վաղուց հիմա հաջողության էին։ Դա է իմ մտահոգությունը։
Հա, այդ 92 թվին ախր իրադարձությունները, որ դասավորում ենք իրար հետևից, տեսեք, 92 թվի մայիսի 8-ին, 9-ին ազատագրվում է Շուշին։ Հետո 92 թվի մայիսի 18-ին ազատագրվում է Լաչինը։ Այսինքն մենք զորքել ունենք, ջոկատներել ունենք, զինամթերքել ունենք, բայց 92 թվի հունիսի 13-ին Շահումյանը օկուպացվում է, չի պաշտպանվում։ Ու ասում են, մենք ուժ չունենք, զորք չունենք, զենք չունենք, ջոկատ չունենք, բայց Լաչինը ու Շուշին ո՞նց է ազատագրվել, եթե Շահումյանի համար ոչ մի բան չի եղել։ Սա լրիվ զարմանալի հարց է։ Ուրեմն ես այդ մասին էլ իմ անձնական ուսումնասիրություններից հետո եզրակացության եմ եկել և այդ իմ եզրակացությունները հիմա օր-օրի հաստատվում են։ Ամեն օր YouTube-ում նոր մարդիկ են դուրս գալիս խոսում, որ իմ ասածները հաստատում են։ Ուրեմն ես, երբ որ 92 թվականի մեր ժանը դուրս եկավ, անմիջապես մտածեցի, ես Շուշի հետ նա սա պայմանավորված փոխանակում է։ Դա իմ կրկնում եմ, իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ այսօր բազմաթիվ ընկերների միջոցով կարող եմ հաստատել։ Վկայակոչություններ շատ կան դրա համար։ Դրա համար ես ինչպես ա եղել, որ բանը տարիներ շարունակ Շուշից ռմբակոծել է Ստեփանակերտը, իսկ արդեն հայտնի է, որ Շուշին էլ ռմբակոծելու ռեալ հնարավորություններ եղել են, բայց ոչ մի ռումբ չի եղել, չի ընկել Շուշիի վրա, երբ որ այնտեղ թուրքերն էին ապրում։ Էդ ինչպես եղավ, որ ես անմիջապես մասնակիցներին մի քանիսին ճանաչում եմ, են շարքային մասնակիցներին, որ հարցրել եմ, ասում եմ, բարձրացել ենք Շուշիի, ոչ մի զինվոր չի եղել, բայց մենք տեսանք, թե ինչքան զենք ունեին նրանք, այդքան զենք ունեցողը ոչ կարող է թողնի փախչի։ Նախորոք դուրս են եկել, ես եւ հիմա համոզված եմ, որ նախորոք պայմանավորված եղել, որ դուք դուրս եք գալիս, մենք Շահումյանից ենք դուրս գալու։ Դա նախորոք պայմանավորված եղել եւ հիմա բազմաթիվ հաստատություններ կան։ Եվ դա դրա Շուշիի ազատագրման բանը, այդ կռիվները ես մեծ հարցականի, մեծ կասկածի տակ եմ դնում։ Ճիշտ է, դա մեծ հաղթանակ է, Շուշի վերջապես կենտրոն դարձավ, հայերի կենտրոններից մեկը դարձավ։ Աստորեն վերականգնում է Շուշի արկը։ Բայց ես համարում եմ դրա գրավում չի եղել, դա պայմանավորվածությամբ է եղել, պայմանավորված փոխանակում է եղել։ Դրա համար էլ հիմա չեմ խոսում Շահումյանի մասին, ես Շահումյանի մասին լռելու պատճառներից մեկը հենց դա եմ համարում։ Իսկ շատ Հայաստանի կամ Ղարաբաղի ո՞ր ղեկավարներն են պատասխանատու Շահումյանի անկման համար, պատասխանատու։ Ուրեմն Շահումյանի անկման համար ես բոլորին եմ մեղադրում։ Լևոն Տեր-Պետրոսյանը առաջինը, երկրորդը Վազգեն Սարգսյանը, երրորդը, չորրորդը արդեն Ղարաբաղի ժամանակվա ղեկավարները, ասիկա Ռոբերտ Քոչարյանը, Տեր Սարգսյանը, մեկ է Սամվել Բաբայանը։ Դուք հիշում եք Գրաչովի հետ ոնց հանդիպեցին։ Սամվել Բաբայանը Սերսարի ժամանակ, զինադադարը։ Զինադադարը հաստատում, հա, որ Գրաչովը գիծը, կանոնը բանը, մատիտը վերցրեց գծում էր, ասում էր մեր ախսահամանները։ 94 թվականին այդ ազատագրման վերջի բաներին ես մասնակցել եմ ինքս։ Մերոնք հասել են միջև բանը, Չայլուից, վաղուցանցել են, Չայլունացել են, դեղ թուրքական մի շրջանկա էլի, Միրբաշիր էին հասել մերոնք, Միրբաշիր, հա, արդեն Միրբաշիրում մարդ բան չկա, ես անմիջապես կապավոր եմ եղել, ռացիայով խոսել եմ Միրբաշիրի մոտ կանգնած մեր զինվորների հետ։ Ես դա կարող եմ վկայել, կարող եմ հազարավոր բաներ, վկայություններ բերել։ Ստեղ մի վարդը, ես մի բան ստեղ ճշտեմ, որ լսողները հասկանան։ Ընկեր Խաչատրյան, ուրեմն Շահումյանի հանձնումից հետո 92 թվի, ինքը հետո մասնակցել է եղնիկների ջոկատում, 7 ամիս մասնակցել է այդ պարտիզանական պայքարին, կապավոր ա եղել այդ ժամանակ,
94 թվի ուրեմն փետրվարից մինչև օգոստոսի կեսերը ընկեր Խաչատրյանը եղել է այդտեղ ու հիմա ինքը այդ իրականատեսի ու մասնակցի պատմությունն է պատմում թե ինչու այդ թվին չի ազատագրվել Շահումյանը ուրեմն չի ազատագրվել որովհետև չեն ցանկացել օգնել նախնական պայմանավորվածություն է եղել Ես ավելի շատ մեղադրում եմ Վազգեն Սարգսյանին, որովհետև նա էր ուժը նա ձեռքն էր։ Եվ եթե ասում են, թե ռուսական գեներալները թուրքերի կողմ են անցել, ես դրան էլ չեմ հավատում։ Մերոնք ես լավ հիշում եմ, շատ լավ եմ հիշում, և դուք էլ բոլորդել գիշեք, որ ռուս գեներալների հատկապես Գրաչովի, որը պաշտպանության նախարար եղել 94-96 թվականին, մերը 92-ից, հետ այդ ժամանակ մեր հաղթանակի ժամանակ նա եղել է Ռուսաստանի պաշտպանության նախարար։ Մերոնք ավելի մտերիմ են եղել, ավելի կարող էին, ասենք Վազգեն Սարգսյանը, Սերժ Սարգսյանը, Ափսանվել Բաբայանը ավելի կարող էին հաջողության հասնել, եթե Գրաչովի հետ նա չէր մերը, նա հաստատ հայերին չէր մերժի, չէր խնդրել, պարզապես պայմանավորվածության նա եղել, որ չխնդրեն, այդպես դրա համար Վազգեն Սարգսյանն եմ ես մեղադրում ամենաշատը, ես լավ հիշում եմ, որ նա հեռուստատեսությամբ, ասես 30 տանկ պատրաստ է, ուղարկում ենք շահերին օգնելու, Մեղրյանը ընդեղից սերժանից կապվել էր Ռուսաստանի Վազգենի հետ, օգնություն է խնդրում, սա էլ ստեղից ամբողջ ժողովրդի բացահայտ հայտարարեց, որ 30 տանկ ուղարկելու է, այդ 30 տանկը թե ուր են գնացել, մինչև հիմա էլ հայտնի չի, բանում Շահումյանում եղել ընդամենը մի տանկ էլ կարծեք գերեվարված տանկ է եղել, ասիքը թուրքերից խլված տանկ։ Դրա համար գյուղը չէ, Սերժանը հանձնել են։ Ընկեր Խաչատրյան, այդտեղ 92 թվի հունիսի 13-ից հետո Շահումյանի հարցը ոնց որ երկու ժամանակահատվածի է բաժանված, միջև այդ ապրիլի 17-ի հետ կործանում է ինքնաթիռի, որ Մեհրյանը զոհվեց, ոնց որ դրա հետ հույսերն էլ Շահումյանի քչացան, ու դրանից հետո, դրանից առաջ եղնիկների ջոկատը կար, պարտիզանները անդադ ընդեղ գործողություններ էին անում, հարձակումներ էին անում Շահումյանի շրջանի այդ բռնած օկուպացված գյուղերի մեջ, թուրքերը վախենում էին բնակվեին այդ ժամանակ այդ գյուղերում, ու 93 թվի ապրիլի 12-ին Փաստորեն Գյուլիստանը ազատագրվում է, Քելբաջարի ազատագրումից հետո մերոնք մտնում են Գյուլիստանն են ազատագրում եղնիկների ջոկատը, Շահին Մեղրյանը ուզում է թռնի Երևան, Հայաստան, որպեսի օգնություն բերի ու ջոկատներ լրացիչ բերի, որպեսի Շահումյանը մյուս գյուղերը ազատագրվեն, կործանվում այդ ուղղաթիռը ապրիլի 17-ին ու ապրիլի 21-ին հրաման է գալի, որ Գյուլիստանը թողում եք ու դուրս եք գալի, ջոկատներին հրաման է տալի, որ դուրս եք գալի ու առաջ չեն գնում ու այդ սահմանը մինչ օրս պահպանվում է, դա եղնիկների կանգնած այդ սահմանն է, Ինջագետից դեպի անտառները։ Այո, այդ անտառները ընդգրում 94 թվականին մենք ազատագրեցինք, այդ տեղ էլ էին ասում։ Թուրքական բաները 94 թվականի մինչև ապրիլ ամիսը, ապրիլի 4-ը, այդ անտառներում համարյա հասել էին Թարթար գետը։ Դրանք թուրքերի ձեռքներից 94 թվականի մարտերի ժամանակ ազատագրվել տարածքները։ Մեր ուրեմն 93 թվականի Շահինից առաջ և հետ կապված ես մի բան ասեմ, ավելացնեմ, Արթուր ջան, ուրեմն մեր նապատի բաները ժոկատները դադարեցրել էինք մենք, երկու անգամ դադարել ենք, մեկ 90-ը այդ բանը ուղղաթիռը որ գցել են, դրանից հետո մենք քաղաքի ժամանակ չկարող չհարավ մանցարեցինք, չկարողացինք
Մեղրյան ուղղերը։ Չէ, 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 այդ առաջ ուղացից հետո մի քանի ամիս։ Հա։ Այդ առաջ ուղացը նոր է զովել ցաները մի քիչ բաներ էլի լավ չէր որ ասենք անց հետո անիջապես դուք արկեք։ Այդ դաթարը իրականում եղել է։ Մեկ էլ դաթարը եղել այդ դաթարը որ ացավ որ Շահենը գյուղը վերցրեց 92-93 թվականին։ Երեք թվի, հա։ Գյուղստանը մեր ձեռքն ա եղել։ Մենք նորից միջև Շահենի զոհելը մենք պատրաստվեցինք, որ ջոկատ պատրաստեցինք։ Հրամանատարով, բանով, հրամանատարներ բաներ նշանակել էինք Բալայան Արկադիա Բալայանն էինք նշանակել։ Որ ջոկատ հրամանատարը։ Մեր նապատ, ստեղ այդ գնացող նապատ նոր կազմակերպած ջոկատի հրամանատար էինք նշանակել, որ ինքը գնա ներկայանա տանին, ջոկատ տանին ներկայացնի այն։ Բանը, ուրեմն այդ ժամանակ ամսի 17-ին ծախրած մենք հավաքվեցինք 17-ին չէ 18-ին։ 19-ին 18-ի համար ուղղաթիռը պատրաստել հաստատիղներով մուծումներով բանը առած, որ 18-ին հավաքում ենք 5-րդ դպրոց, 5-րդ դպրոցի գնում ենք այրոպորտ Երևանի ու տաները թռնում են։ Չեմ հիշում այրոպորտ Երևան պիտի գնայինք տեղ Քավարից, դարձեմ Քավար։ Կներեք, այդ դուք փաստորեն Մեղրյանի զոհվելուց հետո նոր ինքն ուղաթիռ պետք է ուղարկեք նոր ջոկատներով։ Ուրեմն միջև զոհվելն էին կազմակերպել։ Հա։ Ուրեմն ես ամսի 18-ին պիտի թռնեին, մենք չգիտեինք, որ 17-ին զոհվելը արդեն։ Ուրեմն երբ որ մեր ակտիվիստներից էր Մեղրյան Շահենի եղբայրը, Յուրիկը, որ Աբովյանը մահ, նայել էր մեր ակտիվիստներից էլի զանգեց ասի Յուրիկ քիչ է ծերի բան ժոկատ պատրաստ գնումա գնումակ բան կարծեմ քելար պիտի գնայ կարծեմ քելար ծի նոր ես նոր Յուրիկը ինձ ասեց բա Վալերի ասեց մի ուղարկի տղաներին ցես բան ա եղել նոր տեղ լսեցինք որ նախորդը Շահումյանը բան Շահինի Այդտեղ ամբողջ ջոկատով այդ զինված բան դենքով բանով մասին Երևանի այրը որ դիմավորենք։ Սկզբից ասեցին, որ բան են բերում, դագաղը բերում են Վարդենից, հետո բանը ուղղեցին ասի, չէ, Երևան ենք բերում։ Գնացինք Երևան, ես դիմավորեցինք բանին այդ վերջի ջոկատը դա է եղել, որ Ելի չուղարկեցինք, արդեն պատրաստվել գնում էին զովելու պատճառով, բանի Շահենի զովելու պատճառով չուղարկեցինք ու դա եղավ վերջին մեր միջոցառումը պաշտոնական։ Հետո տարիներ հետո 93 թվականի վերջներ Աբովյանը մի հատ հուղարկավորման պատահական մասնակցում էի բանի Երկեր գյուղից Լալայան Լևոն կար Աբովյանը բնակվող։ Դա ինձ շատ լավ ճանաչում էր, էլի գիտեր, որ կազմակ, և գիտեր, որ մեր գյուղացիները որքան ակտիվ են եղել, ասենք ժանի պաշտպանության հարցում։ Դա դիմեց ինձ այս գիտես, որ հիմա իրանիկներում բոլորից քիչ մի մեկ երկու հոգի են ասենք, մարդ չկա ընդ ես նախատիկի իմաստով, էլի հեգնանքով նախատելով նպատակով ասես, և նա իրավունքն է դա ասել։ Այս դուք որ այդքան բան էիք ակտիվ էիք, հիմա այնտեղ մեկ երկու հոգի են Գյուղստանից, այնտեղ գյուղից մնացածներից, Հայաստանից գնացած ոչ մի Գյուղստան չկա։ Ես անմիջապես զանգեցի մեր բանը այդ օրերին գնացի Ռուբայնկոմատ, ներկայացա մեր սպայական բաժնի պետքարը ներկայացա, ասի եթե Ղարաբաղ գնացող հնարավորություն ունենաք, Ես ոչ մի ոչ ոչ չի գնալու մենակ։ Ասի եթե դուք մարդ կուղարկեք այնտեղ, ինձ զանգեք, թե համար զանգ դիտերի հատկի ժամանակներից լավ ճանաչում էին, լավ գիտեին զինկոմներ, տեղականներն էլ։ Գիտեին, որ մենք այդպիսի ջոկատներ ենք ուղարկում, բան, և այլ տեղյակ էին էլի մի խոսք։
Ես այդ մարդուն խնդրեցի, ասեցի կզանգեք, եթե սիգնալուսն ասի, փետրվարի 3-ին զանգեց, որ պատրաստում ենք մեքենա ուղարկել բան Ստեփանակերտ. Ասի դե Ստեփանակերտի շրջանը գնալ է ծախսել։ Քուչարը մելի հնարավորություն։ Հիշում եք, որ բանը Զորովին տանում վերջը բռնի վերցնում էին ուղարկում ոչ կամավորական ճուկատները էին ուղարկում, էլի ոչ կամավորական։ Որում է դրանց հետ էին ինձ ուղարկել, ես ամբողջ 56 հոգի էին, 7-ի հաշվեցի մարդ կար այդտեղ։ Դրանց մեջ մենակ ես էին սապարկով, որ նախորդ պայմանը սապարկ էի սարքել, իմ հակուստ ու բանով վերջ, ասիկ ես էի պատրաստ գնում կրվելու, ես գիտեի թե ուր եմ գնում, մնացած բոլորը դրանց պետք տանային ծրեին էլ իստեղ, վերջ այդպես գնացի հասա լիանիկներին, այդեղ թե ճանապարհին հաթերքից հետո ոնց գնացի, ոտքով գնացի, 30 կիլոմետր ոտքով գնացի, վերջ գնացի հասա այդեղ, անմիջապես կապվեցի հրամանատարի հետ, Չալյաններ, Սերգեյներ, ասի ինչ նպատակներ ունենք, դա մանարեց, ասես, որ մեր նպատակն ուրիշ ինչ պիտի ասեմ, Շահումյանը ազատագրել։ Իհարկե մնացինք տեղ երկու հատ դեպք եղավ, ես սրա մասին ուզում եմ պատմել, ինձ շատ անհասկանալի միջադեպ եղավ։ Նախ մենք փետրվարի 5-ին արդեն ընդեղ էինք, որոն փետրվարի 5-ին ընդեղ էինք և անընդհատ հարցնում էինք, երբ է հարձակումը սկսվել, երբ է սկսվել, ասենք հարձակումը որն ազատագրել ու գործը երբ ասեցվել, ու մեզ տարբեր ժամկետ կոնկրետ չէին ասում, բայց իրանք որոշել էին ապրիլի 4-ը, բայց միջև ապրիլի 4-ը Տիգրան մեծ ջոկատը լսեցինք, որ եկել մեզ մեր բլինդաժների մոտ հրանա հապել, Տիգրան մեծ ջոկատը, շատ ոգևորվեցինք, որ Տիգրան մեծ ջոկատը արդեն փառավորված ջոկատ էր։ Ապրիլի 4-ից այդինք այդ սկսվելուց մի քանի օր առաջ Տիգրան մեծ ջոկատը հետ մնաց, թե ինչու էր եկել, մի գլխի չէր։ 94 թիվն է, հա՞։ 94-ի ապրիլի, որոմը 4-ից առաջ, ապրիլի 4-ին վերջի… Տիգրան մեծի ջոկատը եկավտեղ էլի հետ դարավ, հա՞։ Հա, ապրիլի 4-ին չկար արդեն, որ մենք կրիվը սկսեցինք, նրանք արդեն չկային, թե որ էին գնացել, ինչ էին արել, չիմացան, դա միջի հիմա հանելու կամ մնումից, թե դա մեր աչքին թոսկցելու համար բերեցին։ Հետո ապրիլի 4-ին սկսեցինք կրիվը, այդ օպերացիան, ազատագրելու օպերացիան, դե ես կապավոր էի, անընդհատ հրամանատարի հետ կապում է, էլի ես, ուզում էի ավելի շատ իմանալ, վերջը, քան ասենք մեկ ուրիշը, մեր լավ բամա վերիշենից Գզիրյան, կարծեմ Գզիրյանը, յուրակար Շուրայի ինացում, դրա բատալյոնը մի շատ չտեսնված բատալյոններ բաներ, հետախոզական ուղաշտ էր, հետո մի համոր բատալյոն վերցրեց, գնաց Վերիշենի և Գյուլիստանի բարձուկ, և եղած բարձուկ, որ դեզ պետի կրևը սկսի։ Թուրքերը Գյուլիստանում են, Գյուլիստանի սարերում են, նրանք էլ պետի գնան ընդեղից սկսեն, հա, մի ջոկատել էստեղից պետի գնար, Թալիշի մոտից պետի գնար հասնել ինձ։ Եվ ես տեսա, որ սրանք Շուրային օգնության չեն կարող հասնել, ընդորում է ջոկատի մի փոքր մասնել մանվելներ, Գրիգորյան մանվելի օգնություններ։ Դրանք եկան ճանապարհին վերջ կորան, այդ օգնող ջոկատը կորավ ճանապարհին։ Ես համոզվեցի, որ սա էլ մի հատ աչքի թոսկչոցի է, իզոր էլ տարել են յուրան իրա բատալյոնով էտ կզարդ աները գնացել, սրախ ոչ մի օգնություններ չեն ստանալում։ Վերջ էտպես էլ եղավ, ինչ որ ես ինձ ասում է, էտպես էլ եղավ, սրանք
մի քանի ժամ ճարվելուց հետո նրանք տանկերով լավ եկել էին նրանք մոտով հրացանով անհավասար էր էլի մարդ ստիպված էին երկու ուղղությամբ փախչել ախոստի դիմել ուրեմն մի ջոկատ բատալյոնի կեսը շուրան վերցնում է մռավի լանջերով գալիս որ հասնի արտադա մի մասն էլ նապատով փախչում ավելի կարճ ճանապարհով Վերջը ես էլ մի քանի հոգի վերցրի, գնացի օգնության դրանց, վերջը օգնեցի, որ վիրավորները, ասիքը դիակ չկար, վիրավոր էր մի քանի արդի, ճանապարհին մեկ մահացավ, չկարացինք հասցնենք. Վերջը այդպիսի բան, մենք աստոր են միջև նապատ այդ օրերին ենք ասել, այդ նապատի կողմը այդ գումարտակը նովիկներ, Գյուլամյան նովիկներ. Այդ բանջերը նա ազատագրեց։ Բանը ազատագրվելուց հետո մենք որպես կապալով բոլորի հետ էլ կապում էինք, ունակ մեր բանի ոսարկը ստանալու համար դվիժոք ունեինք դեղ, շարժիչ ունեինք, դրա բենզինը վերելու բանի համար կապում էինք, հիլի գնում էինք բատալյոնի բանից բենզին բան բերում, ձրում շալակում, որպեսի մեր ռացիաները բանանենք, լիսկավոր ենք, էլի հովոսանք տանք, այդպսի դժվարություններ կար, այդպսի մեկից գնալուս գնում էինք գյուղթապա ենք աստեղ, գյուղի դիմացի բարձուկներից մեկն է, այդ գյուղթապայում հանդիպեցի սպիտակ արջ, առաջան կամ ունեցից, սպիտակ արջ Սրանքը գնացի տեսա այն մարդին, արդին գրեղը պրծած վաղթ եկել է սրանք, ատերած մասին մեզ համար ավարդում է սրանք, այդ հետո գրեմներ շատ գնացիլ, մարդակերտի։ Հաստորին մեր շրջանի ազատագրման հարցը արդին լուծված Եթե գալիս էին, մի քիչ շուտ գային մասնակցեին իր բանը։ Այդ տարածքները վերցնելուց հետո նոր այդ սպիտակարճերը եկա, նորից մենք էլ ես իմ աչքով տեսա, մտա դրանից մեկի վրանի մոտ տանած, մենք սպիտ, մենք այդ 7 ամսվա ընթացքում ես երևի մի 7 անգամ հանված լինեմ լողանալու բանի համար, թե համազգես սանած լինեմ, քնածը մենք շորերով էին, քնում վերքին, սրանք սպիտակ սավաններով բերը, բանով, կարավատներով, բանով, մահճակալներ ունեին, բան, նույն էլ բաններ, Տիգրան մեծը որ եկալ, նրանք էլ սպետ, մենք զարմացել էինք, որ ես սարերով, ես անտարների կեցրա, սպիտակ սավաններով ոնց պիտի ոլա գնա։ Թե դրանք ինչի համար էին եկել, դրանց առած գործնել ես չգացից տեսա։ Վերջը մեր տղաները ընդեղ վեցին անտեղի անիմաստ, տեղել պրծան։ Բերիշենի բարձունքի այդ ջոկատում զոհեր եղավ, դա Շուրա Գզիրյանի ջոկատն էր։ Այո, այո, Շուրա Գզիրյան, նա ինքը մեղավոր չէ էլի, ինքը շատ լավ համարձակ կարվող տահեր։ Շուրա Գզիրյանը հետո… Այսինքն այդ Շահումյանցների ջոկատ էր, հա, Գզիրյանի ջոկատը։ Չէ, դեղ ամեն արդեն ձևավորված բան էր, բանակ էր, կային, բակվեց եր կային, աղստականներ էր կային, բայց հիմնականում Շահումյանցներ են, դե ինքը հեկավարում էր Շահումյան, հեկավարները Շահումյանց էին էլի, հետո մեզ օգնության բերել էին, օգնության ուրիշ տեղից էլ, կամավոր Երևանից, կամավորներ մի քանի հոգի ես ճանաչում Երևանից կամավոր եկել էին, բնիկ Երևանցիներ։ Ընդեր Խաչատրյան, միած սենց հարց, Շահումյանի անկումից հետո բացի նրանից, որ ռազմական այդ ղեկավարները մի մասը զոհվեց, մի մասը հեռացան երկրից, նաև Հայաստանում որոշ Շահումյանցներ կային, որ բարձր պաշտոններ ստացան,
հիմա ես անուններ չեմ ուզում տամ, բայց կային, որ ակտիվ գործողություններ էին անում, ֆիլմեր էին նկարում Շահումյանի մասին, հաղորդումներ, թե պատերազմի համար մասին, թե գաղթի մասին, այդ մարդիկ էլ սպանվեցին այս ընթացքում, այս տարիների, ու դրանից այդ մարդկանց սպանությունից հետո հարցը ընդհանրապես լռեց։ Ճիշտ եք նկատել։ Ու լռեց մինչև հիմա, մինչև այս վերջի տարիները, երբ որ նոր-նոր սկսել ենք խոսալ։ Իմ ցավոտ կողմը հիշեցրիր, ես բանից հետո իհարկե հաշմանդամ դարձա, ինքս որոշել էի այն ակտիվ ժամանակ Facebook-ը բան չկարել, կապի նման միջոցներ չկար, եւ թերթերում գրելներ մեծ պրոբլեմների հետ էր կապված, բայց ինչքան հնարավորություն ունեի, ուզում էի հասնել իմ մեր երիտասարդությանը, որ չմոռանան, մենք հայրենիք ենք կորսվել, փոքր հայրենիք ենք կորսվել, դե վերադարձել։ Այ հիմա դու ես միջոցառումը ես կազմակերպած հաղորդումները, դրանք շատ պիտանի, շատ պետական բաներ են, ազգապահպան բան են, ես դրա նպատակը հիմնականում տեսնում եմ, որ ինչպես իմ նպատակն է եղել, դա պետք է մեր ընդհանուր նպատակը լինի, որ ես մեր սերունդ արդեն գնում է, դե ես իմ տարիքի մարդիկ ամենաակտիվ մասնակիցներն են եղել քաղաքական պատերազմի ժամանակ, ցինք ես 40 տարեկան էի, որ գրեթե սկսվեց, դե հիմա 70 տարեկան, 73 եմ արդեն, իմ տարիքի գնալու են, հիմա մնում է, որ մեր իմացածը հաղորդենք, փոխանցենք եւ այդ կայծը կայծ տանք երիտասարդների ձեռքը, որ չմոռանաք, մենք էլ գուցե հիմա տղաս պատրաստ է, ամեն կայլափոխ էլ ամեն պատրաստ է գնալու, կռվելու, այդ նման երիտասարդներին պետք է կարողանան փոխանցել մեր այսօրվա նպատակը, չհաշվենք ոչ մի կերպ, չհաշվենք, մենք ավերժենք կուրսերին մեր գեզալ երկիրը, այդ դա պետք է լինի նպատակ մեր։ Իսկ քո ասած այդ բաները, դրանք բոլորը մի կետի են ուղղված, որպեսզի Շահումյանը մոռացվի։ Շահումյանը ես մեր Հայաստանի ղեկավարները եւ հնարավորապես այսօրվա հայերի ղեկավարների մեջ ոչ մի կոկորդը մեր մնացած մի ոչ, դրանից չեն ուզում պարզվել։ Գիտեք թե, որովհետեւ այդ Շահումյանի հարցը շատ բաներ ինքը լրիվ հակառակն է ցույց տալի, երբ որ ասում են հաղթանակած նախագահ, Շահումյանի հարցը գալիս է ապացուցումը, որ այդ նախագահն հաղթանակած չի, երբ որ ասում են հաղթանակած գեներալներ, սպարապետներ եւ այլն, Շահումյանի հարցը էլի է գալի ասում, հաղթանակած չեք, որ ասում մենք Հայաստանը չունի օկուպացված տարածքներ, Ղարաբաղը չունի օկուպացված տարածքներ, Շահումյանը գալիս է էլի ասում, ասում ունեք, Շահումյանն է օկուպացված, որ նրանք ասում են ունենք փախստականներ, մենակ Ադրբեջանն ունի փախստականներ, Շահումյանը էլի է գալի Հուսեին Արցախ, ասում է ունենք փախստականներ, Շահումյանի հարցը ընդհանրապես չի բռնում մեր ոնց որ ընդունված քաղաքականության գծի հետ։ Այո, ճիշտ եք, դա մենք պետք է, մենք Շահումյանցներս պետք է հասցնենք իրենց, եւ երբ որ ասում են տարածքային ամբողջականություն, մենք պիտի ասենք, այո, մենք էլ ենք կողմ դրան, բայց մենք էլ պահանջներ ունենք այդ ուղղությամբ, մենք փոխ զիջումը նա կլինի, որ դուք մեզ Շահումյանը վերադարձնեք, մենք էլ չենք կռվի, այլ մենք կզիջենք նրանով, մենք խաղաղություն ապահովենք, դա մեր զիջումն է, իսկ դուք պետք է ձեր գրաված տարածքը Շահումյանը չմենակ, Արցախի բանդեր, Սեշուլան կա, Լեննավան կա, այդ Մարտակերտի այդ գրավել տարածքներն են։ Իսկ դուք նաև դասավանդել եք Վազգեն Սարգսյան ռազմական ինստիտուտում, 3 տարի այնտեղ դասախոսել եք, եղել եք գումարտակերամանտալ տեղակալ, դասավանդել եք, ի՞նչ առարկա եք դասավանդել ինստիտուտում։
Դրանտեղ ես դասախոս եմ, հիմնական աշխատանքը եղել է այդ կազմակերպչական աշխատանքների գտող հրամանատարի տեղակա, բայց ժամանակա, որ դասավանդել եմ գիոդեզիա, փոխարինել եմ այդ գիոդեզիա, ես հաջորդ տարվանից արդեն պայմանավորված էինք, որ հիվանդացա, որ երեք թվի ուսումնական տարվանից, հաջորդ ուսումնական տարվանից, ես ամբողջությամբ պետք է ծանրաբերված լինեի ուսումնական մասով, պետք է տեղակալ ուսումնական գծով Միսակյան, գնդապետ Միսակյանը առաջարկություն արեց, որ ցանկանաս թե ապահովել ամբողջապես ծանրաբերված ուսումնական մասով, ես իմ համաձայնությունը տվեցի, բայց չհասցրի, հիվանդացա, հրաժարվեց, ես 99 թվից մինչև 3 թվը աշխատել եմ այդ ինստիտուտում, այն ժամանակ ռազմական ինստիտուտ է կոչվում, հիմա համալսարան են կոչվում։ Դուք կհիշեք 2007 թվին շահումյանցները հավաքվել էին Հրազդան հյուրանոցում, այդ մայիս ամիսն էր կարծեմ։ Այո, այո, հիշում եմ։ Ես այդ նկարները ունեմ, երևի կդնեմ մի օր մեր խմբում, Շահումյան Գետաշենի խմբում 2007 թվին, ես ձեզ այդ հավաքի ժամանակից դեռ հիշում եմ, այդ հավաքից հետո անցելա 13 տարի, 2007-ից 20, 13 տարի անցելա, ու ինչ խոսք կուզեք ուղեք մեր երիտասարդներին, որովհետև դուք ձեր սերունդը իսկականից ահագին բան արելա, թե սովետի ժամանակվանից սկսած, միություններ եք կազմակերպել, օգնություններ եք կազմակերպել, ջոկատներ եք ուղարկել ընդեղ, ինքներդ եք անձնապես մասնակցել պարտիզանական ջոկատներին, օգնություն եք կազմակերպել, թե ստեղ, թե ընդեղ, այսինքն մեր երիտասարդները այսօր ինչ պետք է անեն, որ այդ գործը շարունակեն, որպեսզի հյուսիսային Արցախի հարցը չլրացվի, չկանգնի, ինչ մենք պետք անենք, որ ձեր գործը ջուրը չընկնի։ Ուրեմն առաջինը պատմությունը թարմ պահի, անընդհատ խոսել այդ մասին, անընդհատ թե կառավարական կառավարության մակարդակի միջոցառումների, թե սովորական այսպիսի հաղորդումների ժամանակ, առաջը հերթին, որ հիշողությունը թարմ պահել և հիշեցնել մեր երիտասարդները, մեծ մասը արդեն չեն եղել Շահումյանում, ես հետ բառացի վրեն երեք միացյուր ունեի, 30 տարեկան էր արդեն, դե ասում է 4-5 տարեկան եմ եղել, պատմում եմ, ես առետ բաս չեմ տամ, ու հանդիպում եմ, կամում եմ, ու կապում եմ, ես անմիջապես մեր շրջանի ազատագրման մասին եմ խոսում, ես զգում եմ մերը, որ շատերը մոռացել եմ, բոլորը չեն անում դա, մեր հիմնական նպատակը պետք է լինի կայծը վար պահել նրանց սրտում, այդ կայծը նախ փոխանցել ազատագրական կայծը, հույսի կայծը, եւ անպայման պատրաստակամությունը հայտնել, որ պետք է անպայման ազատագրվի այդ աշխատանքը, այդպես այդ բանի տա, այդ ծիրով պետք է գնանք մեր աշխատանքը։ Ես գիտեմ, որ եվրոպական դատարանում գործեր էր քնվում 2005 թվին, երկու հատ հայտնի գործ կա, Չիրագովը Հայաստանի Հանրապետության դեմ, ու դրանք 2005 թվի ապրիլին են ուրեմն դիմել դատարան, ադրբեջանցիները, թուրքերը դիմել են դատարան, Լաչինի բնակիչ է Չիրագովը, ու մեղադրում է Հայաստանի Հանրապետությանը, որ իր գույքը, իր կորցրած շահույթը այդ քանի տարվա, իր շարժական անշարժ գույքի հատուցումը և այլն պետք է անի Հայաստանի Հանրապետությունը։ Դրան հակառակ 2006 թվին ուրեմն Սարգսյանը ընդդեմ Ադրբեջանի քրեական գործ գնաց եվրոպական դատարան, Գյուլիստանի բնակիչ էր Սարգսյանը, դուք ճանաչեք Սարգսյանը։ Մինաս Սարգսյանը, ես անձամբ իր այդ գործի քննության ժամանակ Մինասը ոնց որ մահացել էր, ու իր վահաջորդները, իր զավակներն էին ճանաչվել, այդ գործը քնվել է 2005-2006 թվին, մտել է եվրոպական դատան, ու առաջ անգամ քնվել է 2011-2015 թվերին, առաջի վճիռները եղել է, վերջի վճիռները
եղել է 2017 թվականի դեկտեմբերին։ Այդ երկու քրեական գործերը եվրոպական դատանը միացրել է իրար ու քննել է իրար հետ։ Ու վճիռա կայացրել, որ այո, պետք է Հայաստանի Հանրապետությունը հատուցի դրա տանգ բանը, կրած վնասը, իսկ Ադրբեջանի Հանրապետությունը պետք է հատուցի այդ Գուլիստանի բնակիչների։ Դրանք նախադեպային ուրեմն քրեական գործեր էին, այտենց քրեական այսօրվա վիճակով եվրոպական դատանում 1000 հատ կա, որից ուրեմն 400-ը հայեր են դիմել հայցերով ընդդեմ Ադրբեջանի, 600 գործը Հայաստանի դեմ է։ Ու էլի փաստորեն դառնում է, որ միջազգային դատարանը, եվրոդատարանը հավասարության նշան է դրա։ Մենք որ ես կասեի, հիմա հավասարության նշան չի դնում, հիմա հոգուտ Ադրբեջանի է միշտ։ Մեր հարցերը քննելու ժամանակ։ Այստեղ արդեն մեր դիվանը։ Դա ձեր ասած այդ դեպքերում կարող է երկուսին էլ հավասարության նշան է, բայց մեր արտաքին գործերի նախարարության գործելակերպը միշտ պարտություն է կրում, հատկապես մեր շահմանի հարցը, հանրապետնա ոչինչ չի անում։ Այդ Սարգսյանների գործով ես բավական լավ գիտեմ, դեր եկեմ, հիմա էլ կապ ունեմ ես իր աղջկա ընտանիքի հետ, որ իրավ հաջորդն է։ Տարածյորեն մի քանի օր առաջ ես մտած էին, որտեղ նրա ամուսինն էլ հաշմանդամ է, շինարարն է, ինչու՞ ես որ մեր խոսքի մեջ ասի, որ Բեգլարյան լրեց նապատի, նապատի կառուցման համար ասեց, վերակառուցման, հա, նա Աբովյանում կա Երևանում բազմաթիվ շեքերի աշխատանքներ, կառուցման աշխատանքներ արել, այ դա այդ ընտանիքն է, բանը դա քիչ է, իրենք հատուցումը ստացել են Ադրբեջանից, դա ես դա եմ հենց ասում, տարածյորեն 3 օր առաջ խոսացի Զովինարի հետ, Զովինարը հետ աղջկան մինաս ասես չէ, Վալերի ջան ասես քնած, այդպես է քնած, մենք ոչ մի կոպեկ էլ չենք ստացել, բան ես համոզված եմ, որ նա անպայման ստույգ կասեր ինձ, էլի հետո այդ վրեժը հետ մենք շատ մտերի, մենք ամուսնու հետ, նա էլ կա, նրան էլ հարցրի, ասեց ու պատմես թե դա ինչպես է եղել, ասեց այդ մենք ասեց դրա հետևից չենք գնացել, իրանք են եկել գործտալու մասին ապուսքը։ Գործը քրյակ, հա։ Ստեղ ասմա գործեր, ասմա այդ դիմումները, բողոքները, շարված պապկաները իրար հետևից շարված դարձված էին, ասմա այդ եվրոպացի այդ դատարանի, եվրոդատարանի ներկայացուցիչներից մեկը ձեռքը մեկնեց արանքից, մեջտեղից մի հատ անեց, այդ գործերից մեկը պատահական սկզբունքով, եւ դա Սարգսյան Մինասյան գործը չէ, այլ մյուսը անում չէ, նա մեր գյուղացի չի։ Ես այդպես էլ ասմա մենք էլ ասմա բանից վրեժն է պատմում, էլ իրապես անում, ասմա մենք էլ բանից մամուլից իմացանք, որ մեր գործը տարել են, դրանից հետո նոր սկսել ենք հետաքրքրվել, ես մի DSL անընդհատ զանգում էի, հարցնում էի, տարիներ շարունակ ներսի հարցումս էլ ասում, տարածյորեն 3 օր առաջ եղել եւ ասում ոչինչ չեք ստացել, այսինքն հա գիտեք այդ եվրոպական դատանի գործի ընթացքում եվրոպական դատանը հարցում է արել այսօրվա Գյորամբոյի շրջանի անձնագրային բաժին ու կադաստրում, որ դու խնդրում եմ տվեք այդ Մինասյանի բնակարանի վկայականները, ինչ հիմքեր ունի ինքը բնակարանի, խնդրում եմ տվեք այդ Մինասյանի իր ընտանիքի անձնագրային տվյալները խորհրդային ժամանակի ընթացքում, ուրեմն Գյորամբոյի շրջանի անձնագրի բաժնի պետը ու կադաստրում պատասխանել են, որ Շահումյանի իրադարձությունների ժամանակ բոլոր արխիվները հրկիզվել են, գոյություն չունեն, ոչ մի թող, բայց իրանք հետո մեր օգտատերերը ասեցին, որ ախր այդ նույն արխիվների կրկնապատճենները Բաքվում պետքա լինեն, բացի նրանից, որ պետքա Շահումյանում լինեին, Բաքվում պետքա լինեին,
Այսինքն խափել են եվրոպական դատարանը։ Դե խափել են նրանց հիմնական սկզբունքն այն, նրանց գործի գործը խափել են։ Ես չեմ զարմանում։ Գուցե ես հավատում եմ, որ բան Շահումյանի նախ Գերամբոյի խիպտի լիներ, Շահումյանը նրանց է դինաց։ Դե իրանք հետո միացրել են Գերամբոյի շրջանին։ Հետո միացրել են, գալուց հետո են միացրել։ Նախ որ եկել են, ես հավատում եմ, որ եկած ժամանակ բրկի զել են այդ արդյունքը։ Այդ ժամանակ ես Գերամբոյ չեն էլ տեղափոխվել, ես դա հավատում եմ, այդպես էլ եղած կլինի։ Լիներ էլ, եթե պահպանվել էր, էլի չէի տալու, ես միաշանակ համոզված եմ։ Ինչու պիտի տային, նրանք այդպես հայանպաստ որևէ քայլ չեն արել իրենց բանը։ Նրանք կասնասպանին հերոսացնող մարդիկ են, ինչու պիտի այդպեսի բարեգործություն անեն հայերի նկատմամբ։ Լավ, ընկեր Խաչատրյան, շատ շնորհակալություն, այսօր երկար զրուցեցինք։ Շնորհակալություն, որ դուք ահագին հետաքրքիր նոր տեղեկություններ տվեցիք, որը լսողները կարողավորոշները գիտեն, ծանոթեին, երիտասարդությունը հատկապես ծանոթ չի ձեր փաստերին։ Հետո ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնեմ այն աշխատանքի համար, որ դուք տարիներ շարունակ արել եք, թե Շահումյանի համար, թե Գյուլիստանի, դուք պատմեցիք այդ աշխատանքների մասին, ԽՍՀՄ տարիներից 82 թվից միություն եք ստեղծել, հետո դասավանդել եք, օգնություններ եք ուղարկել, կազմակերպել, ջոկատներ եք ուղարկել, կազմակերպել, հետո ինքներդ եք գնացել, մասնակցել եք այդ պարտիզանական շարժմանը։ Ես ձեզ շնորհակալություն եմ։ Կռիվներին, պարտիզանական կռիվներին, ես ասեմ։ Պարտիզանական կռիվներին, հա։ Ու մենք էլ փորձենք այդ հարցը արդում պահենք, նոր տեղեկություններ հավաքագրենք, որպեսի չկրկնվեն այն սխալները, որ նախկինում արվել են, որ այդ պատճառները փորձենք վերացնենք, որովհետև առանց այդ պատճառները վերացնելու հուսիսային Արցախի հարցը, Շահումյանի հարցը, ազատագրման հարցը չի կարա տեղ ունենա։ Այդ սխալները պետք է շտկվեն, որպեսզի կարողանա ազատագրումը դառնա իրականություն։ Ճշմարիտ եք, Արթուր ջան, ես էլ շնորհակալությունս եմ հայտնում այս նման միջոցառումները կազմակերպելու համար։ Երևում է դուք մեծ հայրենասեր եք և մեծ ոգևորություն եք առաջացնում, սա ձեր հիմնական գործն է, մեր երիտասարդների, մեր ունկնդիրների, մեր դիտորդների մոտ։ Ես հետևում եմ ձեր հաղորդաշարերին և զգում եմ, որ ինչքան մարդ է ձեզ արգում, սիրում, միայն այդ բան անելու համար։ Ապրեք դուք, կեցեք դուք։ Ես գիտեք, ես ինքս հարցնում են շատերը, ես ինքս լրագրող չեմ, ինքս բան չեմ, քաղաքական գործի չեմ, ես ծրագրավորող եմ, մաթեմատիկոս ծրագրավորող եմ, այդ իմ գործը չի, ուղղակի քանի որ այդ Շահումյանի հարցը, հյուսիսային հարցը, Արցախի հարցը, ոնց որ, ես մտածում եմ, եթե ես չանեմ, ով պետք է անի, այդպես եմ ասում։ Ճիշտ սկզբունք է դա, եթե ոչ ես, ապա ով, բոլոր այդպես պետք է մտածեմ, դա լավ սկզբունք է։ Դա, շնորհակալություն, ստեսություն ձեզ, հաջողություն։ Ստեսություն, ստեսություն, ստեսություն։